Թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը փառավորվի Աստծո ժողովուրդ, որ կրկին ու կրկին մեզ հավաքում ամեն օր սրբությունը կատարելա գործելու ասովախովը, ամեն, ամեն օրվա քովիճակից դժգոյել, որտև Աստված իշ պատգամ տալիս է անարժանիս, ես տեսնում եմ օքիով, որ օր օրին ամենանուրբ բծերից մաքրելու և անգամ համացանցով մեր քարոզներին և սերտողություններին լսողներին հոգևոր շինություն հաղորդելու համար և բոլոր սխալ շեղված ավանդավորական է ցանցերում սխալ մեկնած խոսքերի ուղումն է կատարում, ամեն։ Ուրեմն այսօրվա թեման է, մի դատեք ու պիտի չդատվեք, սիրելի քրիստոնյաներ, շատ հարանվանություններ և շատ աղանդավորական եկեղեցիներ սխալ են մեկնում, ովքեր Հիսուսի նման, Երեմիայի նման որը կկարդամ, որ տեսնում են մարդկանց մեղքերը, շատ կարդալու համար հոգու աչքերը բացվում է, Աստծուց բաներ են առնում ու գնում են հանդիմանում են թագավորներին, եպիսկոպոսներին, ու ինչ են սրան ասում, դու պիղծ ես, դու դատում ես Տիրոջ ժողովրդին չհասկանալով այդ դատելը ինչ է, դատել ու դատապարտել։ Հովանես առաքյալը իր ընդհանրական թղթի 4-ից 1-2-ում ասում է, սիրելիներ, ամեն հոգիների մի հավատացեք, հապա հոգիներին քննեք իրոք Աստուծո։ Եթե տվյալ անձն էլ տրվում է գրքի աղոթքի կյանքին, Երեմիան ինչի մար Տիրոջ գործիք դարավ, քահանայի զավակ էր շատ կարդաց աղոթեց, Դանելը, Եզիկելը, թագավորական սերունդ, քահանաների սերունդ, որոնք ազատ էին, շատ ժամանակ էին տալիս գրքին ու աղոթքին, նրանց հոգու աչքերը բացվում էր, Աստծո ձայնը սկսում էին լսել, Աստված հայտնում էր, որ տվյալ թագավորը, կրոնավորը, ղեկավարը ծրվել է, Երեմիա, խոսքերս բերանիդ եմ դնում, գնա ու հանդիմանի, իսկ Երեմիաները երբ գնում են ու ասում են, ինչի եք ծրվել, եղբայր մի դատի, եղբայր դու չարես, դու դատում ես Տիրոջ ժողովրդին։ Հիմա ուզում եմ Տիրոջ հոգով ձեզ բացատրել, միթե կարող է, որ Սուրբ գրքում իրար հակասական բառեր լինի, ոչ, հինը և նորը, առաքյալների և մարգարեների ու Հիսուսի քարոշչությունները մեկը մեկին լրացնում են։ Հիմա բացատրեմ, թելադրեմ այն համարները, որ բուն խոսվում է դատերի մասին, որ մենք անգամ կարանք եկեղեցու մեջ դատ անելու Տիրոջ խոսքովը, ու ամել քննենք, ինչ արողն է դատված ում կոմից։ Հիսուսն ասում է, այն խոսքերը, որ ես ձեզ խոսեցի, դուք անարգեցիք, այդ խոսքերը ձեզ կդատեն վերջին օրը, ամեն։ Իսկ եթե Տիրոջ զավակը հոգու իմաստությունով տեսնում է հովիվը կամ մի քրիստոնյա ծրվելա, ըստ Եզիկելի 33-ի, որը կընթերցեմ, գնում ու ասում է, որ եղբայրս ծրված ես, եթե դու չուղղվես, դժոխ կգնաս, սա չի նշանակում, որ դատեց, դատապարտյալին ցույց տվես դատվելու ճանապարից փախնել դուրս գալու ճանապարը, ամեն։ Հորդորեց, որ եղբայրս ուղղվի, Տերը օրհնիք է, Աստված ասում է, ում սիրում ես նրան հանդիմանի շտկի խրատի, որ նրա մահվանը հաղորդակից չլինես, ամեն։ Հիմա դրա համար Աստված դրել է սրտիս կարդամետ համարները, որ սխալ են մեկնված աղանդավորական վարսկան քարոզիչների կոմից, և կկարդամ նաև այն համարները, որ թե Հիսուսը, թե բոլորը Երեմիաները, թե բոլոր Եսայիներն ու մարգարեները հանդիմանել են, ոչ թե դատել են, փրկելու համար են հանդիմանել։ Ուրեմն գրեք Մատթեոս 7:1-2, որ խոսում է մի դատեք ու պիտի չդատվեք, ամեն, կընթերցեմ վերջում, Ղուկաս 6:37, Ռոմիացիս 2:1, Ռոմիացիս 14:1-4, Ռոմիացիս 15:1-3, Առաջի Կորնթացիս 6:1-6 և Հովանու ավետարան 12:46-49, սրանք վերաբերվում է Սուրբ գրքում գրված դատերի մասին, և հիմա հակասական համարները թելադրեմ, եթե այսօրվա հարանվանությունների մեջ մեղադրում են ճիշտը խոսողներին, Աստծո ձայնը լսողներին ու հանդիմանողներին, Եզիկելի նման դետերին ասում են դատում եք ժողովրդին,
Ուրեմն իրանց ասելով, բայց էդի սուտ է, Հիսուսը, Երեմիան, Եզիկելը, որ ամանները հիմա կթելադրեմ, ուրեմն դատել են ժողովրդին, նրանք չեն դատել, դատված ժողովրդին ասել են, եթե չապաշխարեք, դժողք եք գնալու, խնդրում եմ ձեզանից, դատաստանի ճանապարից փախեք, սուրբ ճանապարներով քայլեք, որ չդատապարտվեք, ամեն, որ դորել են, որ ուղեղվեն, ոչ թե գնացել են, դատել են ու չարախոսել են և իրենց մեծ ցույց տալով անարգել են տկարներին, որը ոգին ձեզ կբացատրի։ Ուրեմն այդ ակասական համարները, որինակ Մատթեոս 23-ում Հիսուսը հանդիմանում է գեհենի որդիների առաջնորդները անվանում բոլոր վարձ կամ փարիսեցիներին, դատեց, ոչ, դատապարտյալներին ասավ, եթե դու չուղղվեք, գեհենի որդիներ պատրաստելու համար դժողք եք գնալու։ Երեմիա 7-ի 3-ից 11 ասում էր, միթե գնաք շնանակ, չարություն անեք ու գաք ես տունը, նա չէր դատում, իրան ծարազներն ասում էր, եթե որ չապաշխարեք, դժողք եք գնալու, ամեն, սիրուց էր ասում, ոչ թե ուրախանում էր, որ նրանք դատված են, ցավ էր քաշում, հորդորում էր, որ դատաստանից փախչեն, ուղղվելով տիրոջ կամքին համեմատ քայլելով, և այսօր սխալ են մեկնում, ճշմարիտ քարոզիչներին ասում են, դատում է եղբայրներին, դատում է եկեղեցին, բայց չեն հասկանում, որ ով որ իրականից սիրում է ժողովրդին, չի կարա չհանդիմանի, հայտնի հանդիմանությունը ծածուկ սերեն ավեկա, ով չի հանդիմանում Եզիկել 33-ի 1-ից 9-ի համեմատ, նա դժող կատանում եկեղեցին։ Կընթերցեմ, ուրեմն Մատթեոս 23-ը գրեցինք, Երեմիան գրեցինք, Եսայի 1-ից 1 առաջի գլուխ 2-ից 6, սա վայ է ազգին, Եզիկել 33-ի 1-ից 9-ը, Եսայի 59-ի 1-ից 15, որ բոլոր տեղերում հանդիմանում են մարգարիներն ու առաքյալները, Երեմիա 1-ի 4-ից 8, և առաջի Հովանու 2-ի 18-ից 19-ը, որ ասում են, ներեր են նրանք, մեզանից ելան, բայց ծռվան մեզանից, ամեն, եթե չապաշխարեն, դժողք են գնալ։ Դե հիմա, որպիսի թեման իրականից բարդա, որպիսի ժամանակի մեջ տեղավորվենք, ընթերցեմ կտակարանից այդ համարները ու տիրոջ հոգեով մեկնեմ ձեզ։ Մատթեոս 7-ի 1-ից 2-ից ուրիշներին դատել, հիմա տեսնենք ինչնա դատելու հետքը, որ եթե մարդը դրա մեջ է, արդեն դատված է, մի դատեք, որպիզի չդատվիք, քանզի ինչ դատաստանով որ դատեք, անով պիտի դատվիք, և ինչ չափով որ չափեք, անով պիտի չափվի ձեզի։ Ուրեմն սիրելի աստծո ժողովուրդ, երբ ով է դատում և ումն է դատում, ուրեմն երբեք, եթե մեկը շնացող է, շնացողին չի դատի, բարկացող է, չի ասի բարկանալը մեղքալ, տես սրան, բա դու չես ամաչում, որ դու հոգևոր ես, դու ոնց ես բարկանում կամ շնանում, ուրեմն այն մարդն է դատում, որ շնությունից, բարկությունից, մեղքից ազատագրվել է Տեր Հիսուսի շնորհիվ, ուրեմն Տեր Հիսուսի ազատագրման վարձքը վերագրել է իր նման կեղտ ոչնչությանը, և մեծ է մտանում է տկարի հանդեպ, բա դու չես ամաչում, բա դու հոգևոր ես, բա ես ոնց չեմ շնանում, ուրեմն ինչ է կատարում, ասում է, ինչով դատես, ասենք շնության համար դատում եմ, ոնց եմ, որ ես շնացող չեմ, դատապարտում ինձ, ուրեմն ավելի մեծ մեղք ես գործում, երբ դու շնությունից ազատագրվել ես Տեր Հիսուսի զորությամբ, դու նրա փառքի գող ես դառնում, Հիսուսը քեզ ազատել է, որ դու հոտին օրինակ դառնաս այդ շնացող գողերին, առաջ քեզի ցածրացնես, Պողոսի նման ասես, ես ձեզնից ավելի մեծ մեղսա գործեմ էլ է, մեղավորների գլուխ, եղբայրս, քույրս, հոտին օրինակ ցույց տալով այդ տկար, մեղքի մեջ, մեղքի ճայճում ընկած քրոշն ու եղբորը գրկես ու տիրոջմով դուս անես, քեզի անարգելով տիրոջ շնորհքը բարձրացնես, ասես, որ իմ նման կեղտին Տերը ազատել է, քույրս քեզ էլ կազատի, դու էտի չես անում, արդեն սարի գլուխում ես, նստել ես վերևից, հպարտավարին նայում ես ցածր մեղքի տլերի մեջ մեռնողներին, այսա է, որ դու դատում ես նրան փոխանակ օգնեիր,
Քեզի ես վերագրել Օսո գործի փառքը դրա համար դու դատվելու ես ամեն քո արած մեղքը շնությունից էլ մեծ մեղք կա որ դու դատում ես քանզի ինչ դատաստանով դատում ես Օսո փառքը գողանում ես եթե չգողանայիր կասեիր ես ձեզանից կեղտու ստորեմ էլ քուրեր ջան եղբայրներ ջան եկեք ճանապարհը գիտեմ Հիսուսին կպչենք փարվեք խոսքին ու աղոթքին հին մարդը կանի ձեզի կհացնի նորը ու դու կազատվեք ու կգնաք հոտին օրինակ ծառայելով ուրիշ դատապարտյալների կազատեք դատվելուց ամեն ուրեմն ինչ էր ստեղ գրված որը ռոմիացիների թուղթը պարզ բացատրում է երբ դու դատում ես մեծամտանալով բասա հոգևոր է բայց եսի չի ամաչում հավատքի անունի տակ անարժան կեղտը ինչու ես զբանում բայց ես ոչ չեմ անում այ վերջինը դու կարաս ասես քուրեր ջան հոգևոր մարդը այսպիսի բաներ չի անում սա անպատվություն է բերում տիրոջը սա հայոյ անքա տիրոջը սխալա եկեք աղոթենք որ մի ժամանակ մենք էլ ենք այդպիսինների բայց լվացվեցանք բայց մաքրվեցանք բայց ազատագրվեցանք Տեր Հիսուսի շնորհքով Հինը հանեցին Քրիստոսականք, գնան կորդորենք, որ ես քույն ու եղբայրը գանեցնեղ ու փշոտ ճանապարով իրենք էլ դատվելուց ազատվեն։ Ուրեմն ինչ է լավ, ինչ չբարձրացրի ու մեծամտածա, բա դու չես ամաչում, որ շնանում ես կամ ցանկանում ես, բա դու հոգևոր ես, ուրեմն ինձ են վերագրում Աստծու կատարած գործի մեծ փառքը, ու այդ մեղքից մեծ մեղք գոյություն չունի, երբ ես դատում եմ, անձիս վերագրելով, որ ես չեմ անում, ես արդեն դատված եմ ավելի մեծ մեղքերի մեջ, ամեն։ Ուրեմն դա էր այդ խոսքի նրբությունը, ոչ թե տեսնում ենք Տիրոս ծառան գրքի շեղվելա, ասում են քուր ջան, մի այդպիսի բաներ արա, դա գայթակղություն է նորեկներին, եղբայր մի դատի քրոջը, դա սրբուհի է, բա որ սրբուհի է, ինչ է մերկու տկլոր ֆռո, սրբուհիներն էտենց են ֆռացե։ Սրբուհիները պարկեշտ են եղել, առաքինի են եղել, հավատքի վրեն առաքինություն, առաքինության վրա գիտություն, գիտության վրա ժուշկալություն, ժուշկալ մարդ համոթույթները չի բացի մանգա։ Սուրբը կամաչի պճխնավոր պատմության կհակնի, ինչպես Հիսուս սուրբն է հակած, ամեն։ Ուրեմն, երբ դու քննում ես, դա քննադատել չէ, քննում ես, որ բարին ամուր բռնես։ Հովանես ասում է ամեն հոգու մի ավատացեք, ավետարանի լույսով ամենքին քննեք, բարին ամուր բռնեք։ Եթե ես քննում եմ, տեսնում եմ իմ երեցը կամ քարոզիչը, կամ իր ընտանիքի վարկը չի համապատասխանում Տիմոթեոս 3-ում գրված սարկավագների կամ երեստերի վարկագծին, գնում եմ, դիմում եմ ծերին, ասում եմ, ինչի համար է այս մարդը երեցի գործ անում, որ իր աղջիկը ես վարկին ակինն էլ սրան, եղբայր մի դատի, չեմ դատում, ես ուզում եմ քննեմ, ինչի համար է ես խախտումը թույլ տվե։ Ինչ դրդա պատճառով, որ ակարի պատճառով էլ Տերը հեռացել է եկեղեցուց, ոչ մի հիվան չի բուժվում։ Եվ այս մարդուն սարքում են դատող, բայց սա Տիրոջ ձայնը լսող, Տիրոջ խոսքից ուսված, մարգարեա, աչքերը բացվել է, ականջները բացվել է, լսում է Տիրոջ ձայնը, ասում է Երեմիա խոսքերս բերանիտ եմ դնում, գնա ու խոսի, չվախենաս ավակներից, ամեն, ես քեզ հետ եմ, և սրան սարքում են դատվող, դատում ես դու օծյալին Տիրոջ, սա չի դատել է, ես կդատեի այն ժամանակ, երբ ասի, բայց ես ոչ չեմ անում, բայց ես ասում եմ իմ նման կեղտնել էր այդպիսին, ինձ անարգանքի գերեզմանություն Տերը թաղեց, ինքը իմ մեզ ձևավորվավ գրքի աղոթքի կյանքով ու նոր կյանք շնորեց, քույրս քել կանի, եթե տրվես գրքին, սա դատվել է, թե դատապարտության տակից հոգիներ փրկել է, սա դատել է, թե դժողքի ճանապարից դրախտի ճանապար տեղափոխել է Քրիստոսի մանուկ ու կույր գառներին, որոնք վարսկան հովիվների ձեռքի տակ խաբված, կույրի պես մեռնում ու դժողք են գնում։ Ճանապար կա, որ մարդու աչքին ուղիղ է երևում, բայց դրա վերջը մահվան դժողքի ճանապարա, սա է խաբուսի կուսմունքը։ Իսկ ով Տիրոջ ձայնը լսում ու հանդիմանում ազ Եզեկիել 33-ի, դե այդ գնա հանդիմանի, որ նրանց այրունը քեզանից չուզեմ, եղբայր դու դատում ես սրան, եղբայր դու դատող ու քննադատող ես, դատող ու քննադատող չեմ, Տիրոջ ցավից եմ խոսում, ամեն, թեկուզ տիղմոտ գուբը մտցնեք,
Տերը կսե, գնա Երեմիա ու խոսի, գնա հնարավորաշատերը լսեն ու արթաննան, ամեն։ Նաև Տերը Եզիկելին ասում էր, Եզիկել, եթե դու խոսես անթլպատներին կլսեն, բայց գնա ու հանդիմանի նրանց, ես գիտեմ ապստամբների տունը, գնա ասի, որ դատաստանի օրը չասեն հանդիմանոք չել է, ուրեմն հանդիմանող Սուրբ Մարգարեներին, Աստծո ձայնը լսող առաքյալներին մի բամբասողներ ու դատողներ համարեք, ով կվերագրի իրեն, նայա, այո դատվելու։ Բայց եթե ասում եմ իմ նման կեղտին Տերը փրկելա, քույրս քե էլ կփրկի, ես դատող չեմ, փրկող եմ Տերովը, դատապարտյալներին դատաստանի ճանապարից, փրկող ու Սուրբ ճանապարը Տերովը քայլեցրողն եմ, ամեն։ Պիտի ասեմ շեղումդ, որ ասում եմ շեղված ես, ասում ես ի՞նչն եմ շեղվե, ես պիտի Սուրբ գիրքը բացեմ ու ցույց տամ, ինչպես Հիսուսը ցույց տվեց, ով որ այս իմ խոսքերը կանարգի, նրան խոսքը կդատի վերջի օրը, ամեն։ Ղուկաս 17-ը, նույնը, Ղուկաս 6:37, կներեք, 17 ասեցի։ Դրա համար բերեք ամենքս լանքսուտ խոսքը մնա ճշմարիտ խոսքով քննենք, որ ռոմեացիների 3:4-ը կատարվի, ամեն մարդիկը լան սուտ խոսքը մնա ճշմարիտ։ Թե չէ մի համարի ծուրը մեկնությամբ, ով Աստծո ժողովուրդ, դուք ծուրը մեկնում եք ձեր անձի կորստի համար, չի կարա մի բառը հակ ասի մյուս բառերին, ամեն։ Ինչը որ թելադրեցի ու գրեցիք, սրանք նույն հոգիով գրված, նույն հոգիով մեկնված խոսքեր են, որը մեկը մեկին լրացնում է, չի հակ ասում։ Հինը և նորը նույն Սուրբ Հոգով գրվե, եթե դժվար իմաց խոսքեր կա, տգետներն ու անգրագետները ծուրն են մեկնում, հակասական են մեկնում իրենց անձի կորստի համար։ Ղուկաս 6:37, մի դատեք ու պիտի չդատվեք, ուրեմն դատողը նոյա, որի անձը բարձրացնում է ու են տկարին նսեմացնում է, որ ասում է, եթե դու կանաչի ուտող ես, մի սուտողին մի դատի, մի սուտողն էլ թո կանաչի ուտողին չէ անարգի, որ էլի դատելու թեմայի տակ կա ռոմեացիների թղթում։ Ուրեմն մի դատա պարտեք, ուրեմն դատել ուրիշ բանա, դատա պարտել ուրիշ բան, կարդում եմ այդ կետը, մի դատեք ու պիտի չդատվիք, սա հասկացակ, մի դատա պարտեք ու պիտի չդատապարտվիք, ուրեմն Աստծո ժողովուրդ, ասեցինք, եթե դու քո անձը բարձրացնում ես ուրիշին նսեմացնելով, սա դատել է, դու արդեն դատված ես, բայց դու կարաս նույն ձևի քո անձը նսեմացնես դատապարտյալներին, ցույց տաս, որ ես ձեր նման մեղքի գերի էի, ձեզանից ավելի ապականված, այս ճանապարով տիրոշն ընդունելով, գրքի աղոթքի կյանքի մեջ աճելով դատապարտյալի վիճակից փրկվածի վիճակին եկա, ամեն։ Եկեք ձեզ էլ ցույց տամ, եթե իմ նման կեղտիս մեղավորի գլխին, որ Պողոս ասում մեղավորների գլուխ է, իմ նման անարժանին փոխելա, Տերը ձեզ էլ կփոխի, մի վախեք, միայն հետևեք, ամեն, եթե չեք փոխվի, գնացեք ձերքին կյանքին։ Ուրեմն սա էլա, որ կարանք դատենք, կարանք դատապարտյալներին փրկության առաջնորդենք, ամեն։ Երկրորդը, մի դատապարտեք, ուրեմն ճիշտ ու սխալ, ասենք, ասում ենք, դու սխալ ես, որովհետև շնանում ես, դու սխալ ես, որ ամոթույքդ բացել ես, աշխարհին ես նմանվես, սուտ ես խոսում, լավ, սա մենք որոշեցինք տիրոջ խոսքի զանցառության մարդու մեղքը, մեղքը որոշելուց հետո շնորքը չի դատապարտում, շնորհն ասում ան ներեք, հնարավորություն տվեք, որ ես մարդը ասատվի էդ մեղքի ճիրաններից, ամեն։ Ուրեմն չար կրոնամոլը, ինչպես հիշեք, բոլոր աղանդավորները, Հիսուսի ժամանակվա փարիսեցիները, դպիրները, հրյաներն ու սադուկեցիները, որ բռնում էին մի հատ արդարի, բից էին մանգանում, որ քարկոծեն մեռնի, ամեն։ Ուրեմն ով անձից գերի, մարդասպան հրեշի բնություն ունի, նա սխալը բռնելուց հետո կասի պիտի մեռնի, սա պիտի քարկոծենք սրան, սա իր տուժը պիտի կրի, ուրեմն համ պիտի մենք չդատենք, համ է դատվածներին պիտի չդատապարտենք, տուժի չենթարկենք, տեղ տանք, որ մինչև Հիսուս կյանքը նրա մեջ աճի, մեծանա, Հիսուսը փրկի այդ մեղքի տիղմից, որ այդ մարդը Հիսուս չունի, ոնց է հրեշի ճիրաններից ազատվի։ Այսիա, որ Ղուկասը ավելի խորա բացատրում, ոչ դատեք,
Ոչ էլ դատապարտեք, այդ դատապարտյալներին տեղ տվեք, որ ապաշխար են ամեն, դատվածին մեղավորին մի պատժեք, մեկ երկու անգամ տեղ տվեք, չէ որ սա հոգևոր մանուկ լինելու պատճառով իր սրունքները թույլ անկնումը ո՞նց անենք, դու մանուկ չես էլ է, ախար դու դրանից պիղծ էիր Իսուս ասում, այս քո ձեռքից բռնեցի ու քայլեցրի, դու մոռացար քո անցյալը, թե մի անգամից 18 տարեկան զինվոր դառար, հիշի քո հոգևոր հայրը, հոգեբարձուն, քե ո՞նց է հոտին օրինակ ծառայե, ոչ թե վիճակների վրա տիրեցեք Պետրոսին կսե, հապա հոտին օրինակ եղեք մանուկի այդ մանուկի պես, մեղավորի այդ մեղավոր, հասունի այդ հասուն, մինչև ծննդական կնոջ նման ով հոգեբարձու, ցավ քաշա, մինչև յուրաքանչյուր մանուկի կյանքում Քրիստոս կյանքը ձևավորվի, ամեն, Գաղատացիս թղթում է գրված, ոչ թե Լուկասը ես մի արեն մի արեցի արեցի նշանակում եմ բորոտ ես դու վերջ, լավ ենք է անառակության մեջ էլ գնացել ես, մի հատ այդ զույգին քներ ես, իրաց ներքին ամուսնական հարցերը կարգի դրել ես, կնոջ և ամուսնու մեջ սիրո կյանքն հաստատել ես, որ իմի դնում ու կտրում բրդում ես, հայելի արա, բայց ախար մեկն էլ լինի քե որպես բրակ հովիվ, անվորակ հայր, մեկն էլ լինի քեզի նշանակի, որ դու հոգ չես տարել զույգերին, մենակ պսակադրել ես ու հեռացել ես, չէ որ հոգևոր հայրը պիտի հսկի, որ քույրը, եղբորը նազանդ լինի, եղբայրը կոր կոշտ ու կոպիտ չլինի, սիրի, հարգի, երբ այդ եղբայրը, հոգևոր սիրո աղբյուր, եղբայրը իր ընտանիքան սիրո օրինակը ցույց տա այդ նորակազմ զույգին, նրանք երբեք էլ իրար չեն դավաճանի ու երբեք էլ իրենց մեջ վեճ անխաղություն չի լինի, ինչ է լինի ծերը կգա կաղութի, եղբոր սխալը նրան կասի, քրոջը նրան և հարցը լուծվավ, ամեն, իսկ եթե դու բնում նշանակում ես, կտրում ես, այ իմացի Աստված էլ քե է կտրում, որ առանց բուժելու, առանց հոգ տանելու դատում ու դուրս է շպրտում, էլ չես մտածում դրանց հոգեվիճակը ինչ կլինի, դրանց հետագան ինչ կլինի, Տերոջ անունը կհայովի այդ զույգերի հետագա կյանքով, թե Տերը կփառավորվի, քեզ դա չի հետաքրքրում, որտեղ դու դատող ու Տիրոջ անունին անարգանք բերող վարձ կան հովիվ իր, ամեն, բարի հովիվը ինչպես իր երեխի, ինչպես իր դուստրի և որդու ցավը կքաշի, դրանից լավ պիտի քաշի մնացած ամուսնացած զույգերի ցավն ու տանջանքը, ամեն, նա նրանց հետ պիտի ցավ քաշի և ես տեսակ հոգին չի կարա դատի ու դատապարտի, պարզա Ռոմեացիների երկրորդ գլուխ, չեմ ուզում շատ երկարացնեմ, որտեղ շատ բարդ թեմա է այսի, պրոստը կարդամ, մնացածը դուք ձեր տներում կարդացեք, ինչ հարցեր էլ կունենաք կտակ, երկրորդ գլուխ առաջի խոսք, ով մարդ, ստեղա պարզ բացատրում, ով որը լաս, ինչ հասակի և դիրքի հոգևորական, դու որ կդատես, արդարանալու չկմեղանք տեղ չունես, քանզի ինչ բանով որ ուրիշին կդատես, այդ դատման պրոցեսով անով քո անձդ կդատապարտես, վասնզի դուն ալ որ կդատես, նույն բաները կնես, նա սուտ էր խոսացել, դու էլ ասո փարքի գող ես դառնում, մեծամտանում ես ու անարգում ես տկարին, իշկապ ունի, մեղկը մեղկա, դևի հետ երկրպագություն, ամեն, ստության դևին ես երկրբաց է, երկրպագ է, շնության, բարկության, վերջը ինչ լկտի բան ես արե, դևերի գերի ես դարե, դու էլ ասո փարթի գող ես, դու էլ տկարներին անարգելու մեջ մեղկուն ես, ամեն, մեծամտանալու և հպարտանալու մեջ մեղկուն ես, ասո փարքը գողացողները, օրինակ Մովսեսը մի բառով գողացավ, ինչ ասեց, ասավ, ով ապստամներ առեք ձեզ ջուր եմ տալիս, սա վերջ քանանչ տեսար, բայց դու աստվածային սուրբ կյանք ապրելու մեջ ես գողացել ասո փարթն ու պատիվը, որ դրա մեջ պիտի քեզ ցածրացնի իր ասիր ամեն բանի մեջ փարթ Տիրոջը, Տերս ինձ վերափոխե, զավակներս ու դուստրերս, եկեք ձեզ էլ ցույց տամ այդ փոխվելու ճանապարհը, թող գոմ սրտում ծնվի Իսուսը, գրքի աղոթքի կյանքով մեծանա, անարգանքի գերեզմանոցում թաղեք ես կեղտին, որ երբեք չհիշեք ազատվելուց հետո ու ձեզի վերագրեք, ամեն, այս էր ճանապարհի գաղտնիքը։
Ուրեմն, երբ դու դատում ես, դու մեծամիտ ես, դու արդեն քեզ վերագրել, հպարտացել ես տկարների վրա ու ճամփեներ ցույց չես տալիս, որ քո նման կեղտին տերը փոխելա, նրանք էլ կարան փոխվեն, ամեն։ Իսկ Պողոս ասավ, իմ նման մեղավորի գլուխին տերը, որ փոխելա, բոլորը փոխված եք, հեշտացնում ես, կակնել ես տանիքի գլխին 5 արգանե տուն, ասում ես, զավակներս մի տարեկան երեխին, պրիշոկ տվեք, թռեք տանիքը, բայց դու աստիճանը դրել ես տան ետևից, հանգիստ հելել ես ու վերևից մեծամտանում ու ծիծաղում ես, մի քանի անխելք մանուկներ հլնում են, պրիժոկ տալում են, ընկնում են, ջարդփշուր են լինում, մի քանիսն էլ մեռնում են, բայց դու ծիծաղում ես հպարտանալով, փոխանակ ասես, բալիկս, այդ ձևի անձի ուժով չես կարա ազատվի, երկու աստիճանները տան ետևից դրվածա, հանգիստ, հանդարտ վեր բարձացի, ամեն։ Դրա համար Պողոսն ասում էր, իմ նման մեղավորի գլուխին Աստված վերցելա հատուկ, որ իմ նման կեղտ էլ գոյություն չունի, որ բոլոր մեղավորները կարան սրբանան ու իմ նման դառնան, ով բոլոր կորինթացիներին ինչ ասեց, նմանվեք ինձի, ինչպես ես արդեն նման եմ, եթե նա ասեր նմանվեք Իսուսին Բարթերեսի, նմանվեք ինձի, տեսեք, ես ձեզնից ավելի մեղավոր, նմանվել եմ, հույսը ստացեք, ուժը ստացեք, ճանապարհը հարցրեք, ցույց տամ վազեք, ամեն, ու կնմանվեք Հիսուսին։ Այս էր խորհուրդը, որ մեր եկեղեցիներին պետք է, հին հանած քրիստոսակաց աստո պատգամաբերներ, որ բոլոր վիճակի մարդկանց կարան կարեկից լինեն, փորձության մեջ գնան, օգնեն ու ճանապարհ ցույց տան, բայց հեսոր ովիվները անգրագետ անգամ դիրքը չգիտեն, անտիրտ ովիվներին դրել են, որ հոտը կուրացնեն, գրքից աղոտքից զատեն, կույր-կույր դժող տանեն, մեկը հանգար չլինի գիրք կարդացող, ով որ էլ կարդալնի ասի, հովիվ սխալ ես քարոզում, եղբայրը պարտես, դու դատում ես երեցին, դու ով ես, որ տիրոջ օծյալին դատես, Բանաթանով էր, որ եկավ տիրոջ օծյալ Դավիթին հանդիմանեց, վատ է լավ, դատեց, թե դատապարտյալին փրկես դժողքի ճանապարից, վատ կլիներ, որ սավուղն էլ լսեր Սամվելին, չեր եթի դժողք, ընտանիքը չեր քանդվի, փղեշտացիները չէին կայնի ու ծիծաղի և մորթի ազարավոր իսրայելացիների, վատ կլներ, որ լսեր Սամվելին, կփրկվեր, ուրեմն տիրոջ ձայնը լսողները ու ճշմարիտ աստվածաշնչով խոսողները և իրենց փառահեղ անձին ոչինչ չվերագրողները, ապա անարգողները, դատողներ չեն, ասում են եղբայրս, եթե դու ես խոսքը անարգել ես, արդեն դու դատված ես վերջին օրը, ամեն, Տեր Հիսուսն ասում, ես էլ չեմ դատում, խոսքը անարգել ես, Աստված մեկ օր մեր բոլորի գործերը պիտի ստուգի Պողոսի քարոզած ավետարանի համեմատ, մի կոմը դնի Սուրբ Աստվածաշնչի օրենքները, մի կոմը դնի քու գործերը, լրիվ գրքով ես անցար, գրքով չես մնացիր, դժողքի որովայնը գնացիր, որտև գրված անում, որ տիրոջ կամքը գիտնալով կծռեն, նրանք ավելի դաժան ծեծկուտ է, սա դատելա, թե դատվածներին արթնցնելա, ժամանակ ունեք, արթնացեք, քանի ճանապարհի վրա եք, կարակ ետ դառնաք, ձեր ճանապարհը ուղեք, լայն ճանապարհի տեղը, նեղը մտնեք, օրորի սրբությունը կատարելա գործեք աստծո վախովը ու փրկվեք, տիրոջը սիրող լեցուն զավակները չեն մեծամտանում, աղաչում ու լացում են, այդ գալող իմար կյանք կդնեն, մինչև ճանապարհը ուղղեն, ամեն, սրանք չեն դատում, սրանք դատվածներ իմար կյանք են տնում, գոնե մի հոգի փրկեն դժողքի թող լայն ճանապարից, ամեն, իսկ ես կույր մոլորված գառներն են, լսում են Սուրբ քարոզիչներին, հովիվներին հարցնում են, սուտ տեղեկությունը նստանում ու չեն էլ էլ ուզում լսել, որ գոնե իրենք միտ կառնեն ու փախչեն ներգայլերի ճիրաններից, նեղ դուրը բռնելով փրկությունը ստանան, ամեն, լավ չեք փախչում, գոնե գիրտն ասել անիծյալ լինի ես գրքի ամեն մի բառը զանցարողը, գնա ասա հովիվ ինչի եք ծռում, միթե տիրոջ խոսքը քո համար այդքան անարժեք է, տիրոջ խոսքի մար մարդիկ մեռել են, որ ես անարատ խոսքը մեզի փոխանցեն, ամեն, գնա, որտեղ դու փառասերես, չես ուզում հալածվես քո սպասավորների կոմից, դու լավ էլ գիտես, որ նրանք դժողք են տանում հոտը, ու դու փորին փողին փարքին կուլեթալով գնում ես, գնա, բայց դադաստանի օրը չասես, թե ասոք չի ելե,
Հասում է փայտը առաստաղից է աղաղակելու։ Ամեն քարոզը, որ լսել է սրտիդ կպելը ու չես ապաշխարել, Աստված լույսի է անելու, այդ ժամանակ զնգեցնելու է, այդ ժամանակ ասելու է այնպես, ինչպես դու լսեցիր, բայց մեղքը Աստու խոսքից ավելի շատ սիրեցիր, ամեն։ Չես կարա արդարանաս, հեսոր ամենտեղ սրբությունն էլ ա քարոզվում, պխտությունն էլ ա քարոզվում, դու ես որոշում, որ տեսակի հավատն ընդունես, դադաստանի օրը չասես ասող չել է, հիմա մեր նման անարժանին տվել ես անվախությունը, և շատ-շատ քարոզիչներ արտասահմանում Ռուսաստանում քարոզում են, բայց շատ քիչ են էսես քարոզիչները, շատ-շատ են մեղ քարոզողները, բայց Աստված միշտ ասել է, մի վախեցիր պստիկ հոտ, Սուրբ և անարատ հոտ, հայրը հաճեցել է, թագավորությունը քետը, որ դու իմ խոսքի համար կալացվես ու քիչ հավատք ունեցիր, ունեիր, բայց ամուր պահեցիր իմ խոսքը, ես էլ քեզ կպահեմ փորձության ժամանակ, ամեն, որ գալու է ամբողջ աշխարհը փորձելու, Ֆիլադելֆիայի եկեղեցու վիճակը, գնացեք, կարդացեք, այդ եկեղեցին է արժանանալու հափշտակությանը, ամեն։ Ուրեմն տեսեք 14-րդ գլուխ 1-ից 4-ը ռոմիացիների շատ նուրբ ձևի բացատրում է, որ ինչ է Տերը մեզ ուզում ասի, ոչ ոք տեղն էլ շատերը չգիտեն, որտեղ է գրած, դու ես, որ ուրիշի ծառային դատում ես, ճիշտ եք ասում, հիմա տեսնենք սա, ասում է, դու ես, որ աղանդավորների մեղքերը ցույց ես տալիս, թե ցույց է տալում, դու ես, որ նորեկին ասում ես, ինչի մարա սուտ խոսում, լավ է անում, դու չէիր խոսում մի ամսական ժամանակ, նա կանաչի է ուտում, հլ մատ հիշի, դու նրանից շատ է իր մեղ կործում, քեզի գրկած օրդորելով ձերքը բռնեցինք, տարանք տերով էլար 18 տարեկան, փոխանակ դու հոտին օրինակ ծառես, դատում ես, այ եղբայր, այ դու իրավունք ունես տիրոջ եկեղեցու տկարին դատես, որ աճում ամեն, բայց մենք իրավունք ունենք Հիսուսի նման, ասենք սրանք Փարիսեցիներ են, Գեհենի որդիների առաջնորդներ, փախեք գառներ ների ճիրաններից, որ ձեր փրկությունը չկորցնեք, սա դատել չէ, դատապարտյալ երեխեքին, մանուկ խուլու համար երեխեքին ազդարարելով ներգայլերի ճիրաններից հափշտակել ու տիրոջը հանձնել, ամեն։ Դրա համար արթնացեք, լպո անջեք, ասեք, որտեղ է գրված, մի դատա տիրոջ ծառային ինչու ես դատում, հլ մի հատ բացեք կոնտեքստը, սկզբից մինչև վերջ կարդացեք, կտեսնեք, ոչ թե աղանդավորների մասին է, հապա տիրոջ ժողովրդի, որ տկարա վաղը կապաշխարի, աճման մեջ է, հայրը տենում է, որ մի ամսական օգուտ 10 տարեկանի բան չեն կարա սպասի, ամեն, այդ նոր տնկած ծառը 3-4 տարի պիտի աճի, գիրք ունի, աղոթում է, կարդում է, վերջ, գործ չունես նրանից, դա հովիվ է գիտի, դու ով ես, որ այդ տկարին դատում ես, ամեն, դու լավն ես, թե մոռացար քո կեղտոտ վարքը մի ամսական ժամանակ, ամեն, դրա համար միշտ աղոթ կարեք Աստծո ժողովուրդ, որ տիրոջ սուրբ խոսքերը դուք մարմնավոր ու դիվային մտքով չհասկանաք, հեսորա վարսկան քարոզիչները վեկալում են տիրոջ խոսքից մի բար, մի նախադասություն, եթե մենք իրենց նման քարոզենք, ուրեմն Սուրբ գրքում ինչ ա գրած, Աստված չկա մեծատառով, ոչ կարդում եմ վերևինը, ոչ կարդում եմ ներքևի խոսքերը, անզգամը իր սրտի մեջ ասեց, Աստված չկա, ապականվեցավ ու պիղծ գործեր արավ, ամեն, չեն կարդում վերևը, չեն կարդում ցածրը, այդ ձևի են վերստում, սերտողությունները վերստում են մի նախադասություն, ոչ թե կոնտեքստը կամ գլուխը սկզբից մինչև վերջ, որ դու երբեք միտք չկազմես, հոգուդ աչքերը չբացվի ու այդ կեղտոտ գայլին չճանաչես ու իրեն ճիրաններից չփախնես, անոնց այդ որ հոգիով ու ճշմարտությունով Աստված կպաշտեն, հասկացա՞ք, դրա համար Տերը դրել է մեր սրտի, որ լուսավորեն ձեր կույր աչքերը, խլացած ակաժները բացվի, որը Ստեփանոսն ասավ, ով կույրեր ու խոլեր, սրտով ու ականջով չթլպատված պիղծեր, դուք ամենատեն Սուրբ Հոգին հակառակ եք կենում, ինչպես ձեր հայրերը, այնպես էլ դուք, հիմա նայեք, հավատքի մեջ տկար եղող եղբորը կամ քրոջը, տկար եղողը, ընդունեցեք, մի մեծամտացեք, ոչ թե տարակուսական որոշումներով, էլի մեծամտան սով ես, փնթին էլի սա, որ մեղքա գործում, այ փնթի դու դրանից վատն է իր հովիվդ, որ մաքրես Տերովը քեզի, ամեն,
տարակուսական զզվելի կերպարանքներով մի ընդունեք հապայեն բնիկների նման փոթորիկի ձարկվազներին, գրկաբաց ընդունեք, հյուրասիրեք, ճաշեր կերակրեք ամեն հոգևոր ու մարմնավոր բարիկներով, հյուրասիրեք, որ հարբի այդ սառնամանիքից եկած, ամեն, հլը գնացեք փոթորիկից զարկված այդ գործկառակելոցի վերջի գլուխները կարդացեք այդ փոթորիկի զարկվածներին, ոնց մերիտեք ազում ընդունեցին, մերիտեն ճշմարիտ եկեղեցու խորհուրդն ուներ, այդ նորեկները գրկաբաց ընդունեցին բնիկները, որ մեկ դատեցին, բայց նաև հյուրասիրություն ցույց տվեցին, գնացեք ընթերցեք և շնորհք, հյուրասիրություն սովորեցեք Աստծուց, որ ամենամեծ պարգևներից մեկը, յուրաքանչյուրի միջոցով Աստված կգա քեզ ստուգելու, ինձ կմեծամտանաս, թեն աղքատին ու հարուստին նույն ձևի կծառայես, ամեն։ Ուրեմն, մեկը կավատա, թե ամեն բան կրնա ուտել, ան որ տկարա, նորեկա, կանաչեղեն կուտե, ինչպես ես էի ժամանակին կանաչի ուտում, ամեն։ Ան որ կուտե, էսի արդեն հասուննա, մեղքի տիղմից ազատագրվազնա, չուտող է տկարին, թող չէ անարգի, չէ, մեծամիտն է անարգում, հաջորդը, նաև տկարին կա, նորեկին կա պայման, ան որ չի ուտե, կանաչի ուտողնա, նորեկ մի ամսը կաննա, թող ուտողին չէ դատի էլի, բա, քո նման էլ չկա սուրբ ես էլի, թողը գնա, ասա եղբայրս, ոնց ամեն, որ ես էլ քո նման հասունանամ, ամեն, ուրեմն համ նորեկի մասին բան կա գրած, համ հասունի, Վասնզի Աստված զանիկա, ընդունում ա տկարին, դու ով ես, որ ուրիշի ծառանքը դատես, ես ռոմեացիների 14:4-ը վերցնում են, ասում են, դու ով ես, որ աղանդավորներին դատում ես, դե սատանիստին էլ ասա փրկություն կա, չդատենք, Եհովայի վկաներն էլ փրկություն ունեն, ասա չդատենք, չէ որ ազգն են մոլորեցնում, չէ որ գալիս են քեզ ասում են, դու պիտի ասես սովոր Աստծո խոսքը զանցանում, նա արդեն դատված ա վերջի օրը, բայց չչարանանք նրանց դեմ, չծեծեն նրանց, գնանք կյանքով օրինակ ծառայենք, դատված մանուկներին փրկենք ներերի, գայլերի ճիրաններից, ամեն։ Աստված մեզի զենքա տվե, որ մեր հոր գառներին գողացողներին չխփենք, գնանք գայլերին խփենք, գառներին փարախ բերենք, ամեն։ Ուրեմն դու նով ես, որ ուրիշի ծառանքը դատես, ուշադիր, այսքանն են կարդում, մնացածը չեն կարդում, իր տիրոջ համար կկագնի և իր տիրոջ համար կընկնի մեղքերի մեջ, Վասնզի Աստված կարող է զանիկա կագնեցնել, դու ոչ թե վնաս տու, հապա օգնի, ամեն։ Մեկը մեկ օրը ուրիշ օր է, ավելի կարգ է, էն մյուս մեկը ամեն օր մեկա, հիմա ես ամեն օր գիշեր ցերեկ եմ տիրոջ խոսքի մեջ, էն մեկ էլ եղբայրը օրը մեջ ա, նա մո աշխատում ա մարմնավոր եկամուտաստանում, բերում տաճարին օգնում ա մարմնավոր եկամուտով, էն մի օրն էլ իրեն ա հոգ տանում, սնվում ա, իսկ ես էլ գիշեր ցերեկ այդ եկամուտը օգտագործելով ծառայում եմ ամբողջ ազգին, ամեն։ Երկուս էլ վարստ ունենք, երկուս էլ տիրոջ համար են գործում, ժամանակին էլ ես էի մի օր աշխա հոգևորին տանում, 6 օր տալիս էի մարմնավորին, 2 օր էի տալիս պաշտամունքին, 5 օրը մարմնավոր գործին, բայց այդ մարմնավոր գործից եկած եկամուտով էլ օգնում էի, որ հոգևոր գործը զարգանար, ամեն, թեկուզ հոգևորը չէր, կրոնավոր էր, բայց ես այդպես էի հասկացել ժամանակին, բայց հիմա ամեն օր ու գիշեր ցերեկ եմ տալիս, ամեն։ Հիմա ես դնեմ դատեմ են նորեկ մի ամսեկանին, նա պայես չունի, որտերից գիշեր ցերեկ ուտա, հիմա ես հոգևորում որ կրամոլեմ, այն ժամանակ մարմնավոր որ կրամոլի, մարմնավոր կերակուրն ինքան էր մտնում, մի ժամից ավել չէի կարում գիրք կարդալ, քննում էի, խռում էի գրքի վրա, տերը փոխեց, պայեսները սարքեց, հիմա անկուշտի պես որքան լցնեմ, հերիք չկա, ուզում ես 10 պաշտամունք անեմ, բայց մեկը մի պաշտամունքից երկրորդին օգնում ա, դնեմ դատեմ, հապա աղոթեմ, հորդորեմ, այդ տանց միջից ամենալավ Տիմոթեոսներին ընտրեմ, նրան ինպես գործավոր դարձնեմ, ամեն։ Ուրեմն ես, դու ով ես, որ ուրիշի ծառանքը դատես, հենց խոսում եմ, ասում ա եղբայր մի դատի, դու ով ես, որ իսկը դատես, եղբայր ջան, հետի գրված ա, որ ես տիրոջ տան տկարին իրավունք չունեմ դատելու, ոչ թե վարսկան ներին, դե հիմա վարսկան ներին, իմար կարդա Մաթեոս
23-ը ասում էր, այ գեհենի որդիների առաջնորդներ, ծեփած գերեզմաններ, ես քեզ չեմ ասում, իժերի զավակներ, սատանայի ճտեր, էսի տերներ ասում, եսի տես խիստ չեմ էլ հանդիմանում, ասում եմ եղբայրս, պրոստը դու կտուժվես, դու դժող կգնաս, դու շեղվել ես գրքից, եթե դու չափ աշխարես, դժող կգնաս, մի դատի ինձի, չեմ դատում, դատապարտյալ եղբորս փրկության եմ ուզում տանեմ, որ դևի ձեռը գերիա ընկե, ու մեռնում ա, բայց տեղյակ չի, կույր են ասում ա, չգիտեն, կերել են շատակեր շների նման ու մռապել են Եսայի 56-ում, Եվ դժող չեն առաջնորդում հոտը, գելու գազանի բաժին դարձրին հոտըս Եզիկել 34-ի, ամեն, բչած դարարեն, Եզիկել 33-ը կարդամ ասումա գնաս դարարի, ոչ թե դատել ա էտի, դատապարտյալ գառներին արթնացնել ա, հիմար և իմաստուն կույսերի դրվակում շեփորը փչողները ովքեր էին, արտացրող քարոզիշները, հանդիմանող քարոզիշները, որ ասեցին արտնացիր, որ քնածես ու կագնե մեռելներից ու Քրիստոս քեզ լույս պիտի տա, դատեցի, դատապարտված մեղքի մեջ եղած շատերին փրկության բերեցի, ազդարարող քարոզները փչելով, ամեն, ասվա շեփորը փչեցին, տերը գալիս ա, ելեք ու ձեր հանդեր լապտերները շտկեք, բայց փչողները ովքեր էին, միչե պտի շեփորի ձայն կա, Ես ազդարարող սուրբ անարատ քարոզները, քարոզողները շեփոր փչողներն են։ Խավարի անպտուղ գործերին հաղորդակից մի դարեք, ապա զանոն կանդիմանեցեք ամեն, ու քննեցեք, թե ինչն ա տիրոջը հաճելի, և կցորդ մի եղեք, ապա հանդիմանեք, դատում եմ, ոչ, ասում եմ, հայրս, հովիվս, Սարկավակս ես չգիտեմ ոնց ինձ այդ տերը գործեց, բայց հավանականա շատ կարդալուց աղոթելուց հետո գործեց, ամեն, ով շատ ա Երեմիայի պես տրվում կարդալուն աղոթելուն տիրոջ ձայնը սկսում ա լսել, իսկ եթե տիրոջ ձայնը լսում ա նայել չի նայում, որ քարոզից կկդրեն, հաղորդությունից կկդրեն, չի նայում, որոնք ամ կյանքից կզրկեն, Տեր ասում ա Երեմիա խոսքերս բերանիդ մեջ եմ դնում, գնա ու ասիր, Ուրեմն Երեմիաները չեն վախենում, գնում և ասում են, ամեն, իսկ Երեմիային ինչ են ասում, դատում ես, պիտի քարկոցենք Սամեռնի, սա չարագործա բաբելոնացիների մարամարգարյանում, բայց ինչ է լավով լսեց Երեմիային Բարուկն ու Աբդիմելեքը, փրկվան և մնացածները մեռան, հղիներին ճղեցին, երեխեքին մորթեցին, լավ չեր լինի լսեին, փրկվեին, մեռնելուց ազատվին, մի թե դատում էր, թե դատվածներին աղաչում էր, որ փրկվեն մեռնելուց, ամեն, ուրեմն գնացեք ասը ժողովուրդ, այդ գլուխները ինչը, որ ձեզ ասում եմ կարդացեք, հոգով քննեք, չի կարա մի բառը հակասի մյուսին, մի թե Հովանես ասավ ներ են դրանք, մեզանից էլան, բայց մեզանից չէին, ներեր են, փախեք դրանցից, ամեն հոգու մի ավատացեք, Քննեք Սուրբ գրքով, եթե Սուրբ գրքով չէ, հանդիմանեք ու հեռու կացեք, մեկ, երկու անգամից ավել հակառակվող եղբորը հանդիմանելուց հետո հեռու փախի, ամեն, գիտենալով, որ նա խոտորված է ու սատանայի ետևից գնալով մեղք կա գործում, հակառակվող մարդուց հեռու մոտ, հեռու փախեք այն մարդկանցից, որոնք տիրոջ խոսքից խոտորված են ու մեղք են գործում, ամեն, սա պատվիրան ա, հե մի փախի մոտ մեռի, Սավուղի էդ մաց Օվնաթան, դու էլ քո կյանքը զոհա, ես Դավիթը փախնում եմ, հիտեսեր եմ մարդասպանը փախնում եմ, անցանք եմ գործե, Հովսապատ, դու տեսար Աքաբը մեծ էր քանակությամբ, գնացիր պատերազմ, հանդիմանեց ասավ կարելի էր տանիծվածին օգնել, որին ես ատում էի, ուրեմն եթե տեսնում ես քո հայրը Աքաբա դար է, քո սավուղ հայրը, որ ժամանակին տիրոջ օծյալներ դևի օծյալա դար է իմի, չարություն է անում բարության տեղը, փախեք անոսմ է, գնացեք անոնց էդ, որոնք խոսկը կսիրեն, կուրախանան, որ դու իրեն հանդիմանես և իկտել քեզի ամեն, դրա համար էլ կզզվեն այսպիսի քարոզիչներից, և կոսեն դրանք ներեր են, դրանք դատում են միայն, սեր չեն քարոզում, հենց սիրում եմ, որ քեզ հանդիմանում եմ, որ լավ հասկանաս, հայտնի հանդիմանությունը, ծածուկ սերի ծաղեկա, ուրեմն մեղավորի համար պտի կյանք դնելով հանդիմանես, երբ էդ մեղավոր ազատագրվի սերով պտի զարդարես, ամեն,
բայց այդ մարդը որ կյանք չունի, ինչը տուն սեր քարոզ ես, կյանքը պետք է ծնվի իր մեջ, կյանքի խոսքով լեցվի զարգանա ու սեր ունենա իր վրա, ամեն։ Առաջի Կորինթացիս, լավ, կարդամ 15-ի մեկն էլ նույնն ասում, Ռոմեացիների 15-ի մեկ, երկուս, մենք որ զորավոր ենք, տեսեք բացատրումա, պետք է տկարներու տկարությունը վերվերցնենք, ոչ թե մեր անձին աճո ըլլալու համար, հապա մեզ մե ամեն մեկը շինության համար իր ընկերին աճո լա բոլոր բարի բաներու մեջ, ամեն։ Հանդիմանողն ուզում է տկարի տկարությունը վերառնի, կյանք տնի, ինքը գիտի ինչ բան է մեղքի գերի լինելը, ինքը գիտի որքան տառապանք է, ուզում է օգնած լինի, բայց որ չհանդիմանեմ, սխալը չասեմ, դու կասես, բա ինչ անեմ, որ ազատագրվեմ, ես պիտի հանդիմանեմ քեզ, ասեմ քուրս դու դժոխ ես գնում, երկու ճամփեն ցույց տամ, ու եթե դու ուզես մեղքը քե արդեն զզվելիա կգաս, իսկ որ մեղքը քե քաղցր, ասում ես գնա մի դատի դու մեզ, մենք փրկված ենք, շնորհքով փրկված ենք, կուզենք մինի ակնենք, կուզենք շալվար, կուզենք անառակություն անենք, Քրիստոսը իրանց Քրիստոսը անառակության ծածկոցա, բայց մեր Քրիստոսը սրբություն շնորհողա, ասում է հավատքը առանց սուրբ գործերի մեռածա, մեղ գործողն էլ իմ երեսը չի տեսնի, երկու Քրիստոս կա, դրա համար էլ երկու քրիստոնյա հավատքը, ճշմարիտ Քրիստոսը մեզի ճշմարիտ սրբությունա շնորհում, հավատն առանց սուրբ գործերի ասում է մեռածա, Աստուծ ծնվածը մեղ չի գործի, հինը հանեք, որ ես հագնեմ ձեզ ու ինպես քայլեցնեմ ձեզ երկրի վրա, իրան սուտ Քրիստոս է, սուտ քրիստոնյաներին, ասում է շնորհքով փրկված ես, կուզես շնացի, կուզես գողացի, ինչ ուզում ես արա, Քրիստոսը գգա իր շնորհքի ճոխությունը քեզ ցույց կտա, խապված եք եւ շնորհքից ընկած, շնորհքը չի ասում դու օրենքը զանցարա, ոտքերը սրբայդ գրքի խոսքերի վրա ու գնա անարգի, շնորհքն ասում ա դու թող ես քո մեզ ծնվեմ, դու օրենք պահող չես, դու օրենքը մենակ զանցարող ես, թող քո գոմ սրտում կամ ծնվեմ մեծանամ, գրքի աղոթքի կյանքով չափահաս դառնամ, ես պահեմ այդ օրենքը ու կատարեմ ու քեզ նվիրեմ, ասեմ զավակս դու պահեցիր, ինչպես սատանան գալում ա մեղքի պխտության կյանքը ապրում, ասում ա դու գործեցիր, երկուսն էլ նույն ձևա, ինչպես քո Ադամ հոր կերպարանքը հագել եք, Քրիստոսի արդարասովորդու կերպարանքն էլ պիտի հագնեք, ամեն, որ շնչավորը թաղեք անարգանքի գերեզմանոցում, լսեք պատգամը, անարգանքի գերեզմանոցում թաղենք մեր հին Ադամը, հին մարդը, եթե Հիսուսի համար ալացրենք, մեղանչելուց կդատարենք, լսեք, ինչի ձեր դուրը չի գալիս, որտև չեք սիրում ձեր եսի թաղումը, դա ձեր կուրքն ա, ձեր աստվածն ա, և խոտորված եք Աստծո շնորհքից ինկած, ամեն։ Ուրեմն մենք հավատքի մեջ տկարին ինչ պիտի անենք, որ զորավորենք, պետք է տկարներու տկարությունը վերվերցնենք, ոչ միայն մեր անձին աճո լալով, հապա տկարին, հապա մեզ մե ամեն մեկը շինության համար իր ընկերին աճո ըլլա բոլոր բարի բանի մեջ, ոչ թե նրա խաթեր մեղ կործես, որքան կարաս բարի բան անելով նրա կույր աչքերը բացես, անձից ազատես, տիրոջ փարախը բերես, ամեն։ Թոթերը փառավորվի, առաջի Կորինթացիս 6-րդ գլուխը համ հակասական թվացող համար է, որ ասում են իրավունք չունեք դատեք, բայց Տերն ասում է Պողոսի բերանով, դուք չեք կարող ձեր մեջ եղած դատերը անեք, ամեն, չկա ձեր մեջ մի հատ իմաստուն մեկը, ուրեմն մենք տիրոջ խոսքով դատանելու իրավունք ունենք, ոչ թե դատապարտելու, որ ասեն քուր ջան դու սխալ ես ապաշխարի, եթե չապաշխարես ծեծդ կուտես կնշանակվես, այն քրոջդել ասեն դու մեղավոր չես ես բանում, քույրը ճիշտ է, որ մնացած այդ քրոջից օրինակ վերցնեն, ամեն, իսկ եթե մեղավորը չի պատժվում, այն միամիտները չար են դառնում, իսկ եթե ասում ա անցավորին պատժես, միամիտը իմաստուն կդառնա և Աստծո վախով կլեսվի, և տեսեք ինչ ասում ես դրվագում, Կարդամ 6:1-ից, ձեզ մեկը եթե բանմը ունենա իր ընկերի հետ, կհամարձակվի անիրավներու առջև դատվել, թե սուրբերի առջև, չեք գիտեր թե սուրբերը պիտի դատեն աշխարհը, եթե աշխարհը ձեզ մեկը դատվի, ուրեմն արժանի չէ, որ այդ չնչին դատերը որոշեք,
Ուրեմն մենք իրավունք ունենք ճշմարիտ տիրոջ խոսքով եւ Սուրբ Հոգով դատել անելու, թո այս քույր վարսկանովիները չասեն թե իրավունք ունենք, բայց դատում ենք տիրոջ կամքի համար, դատում ենք հոգիների սրբության ու փրկության համար, թե դատում ենք դժոխք կուղարկելու համար, օրթարներին սպանելու համար, ամեն կոծուր դատել օրենքի առաջի երկրորդ գլուխները կարդացեք, Մովսեսը ինչ ասում ոստիկաններին, այսօրվա օվիվները հին ուխտի ոստիկանների նման են, դատաստանի մեջ աչառություն չանեք, փոքրին մեծի նման լսեք, դատաստանը ասում է հաշիվ եք տալու ձեր յուրաքանչյուր բերանից ելած բարերի համար, ամեն։ Չեք գիտեր, թե մենք հրեշտակները պիտի դատենք, ուր կմնան ապա աշխարհայինները, ուրեմն եթե ձեր մեջ աշխարհային դատեր ունիք, եկեղեցի անարգները ձեզ դատավորներ դրեք, հանդիմանում է ոչ խեղկատակ չի կարելի ասել, խորիմաստ խոսքով էլի, որ չկա մեկը գոնե տկարը թո դատի, ամեն տկարը գոնե թոնելի, քչից շատից ավետարանից կհասկանա, ձեզ ամաչեստելու համար կսեմ, ձեր մեջ իմաստուն մեկը չկա, որ կարող է լա իրավունք որոշել իր եղբայրների մեջ, պետք է եղբորը դատի մտնել, այն էլ անհավատներու առջև, ուրեմն եկեղեցու ամենալեցուն եղբայրը պիտի նստի ու աստվածաշունչը բացի ասա, քուրջան դու ես կետում ես սխալ, ես քեզ չեմ դատում դատապարտելու համար, սխալը ցույց եմ տալիս, որ զղջաս աղոտ կանենք ազատվես, ամեն համ նզովքը քեզնից հեռանա, համ հոտից հեռանա, ձեր մեջ էլ սերն ու խաղաղությունը թագավորի, պարզա, ուրեմն մենք կարող ենք տիրոջ խոսքով դատվածի սխալը հասկացնել, արդարին տերովը պաշպանել, ամեն։ Անցանք ամենակարևոր կետին, Հովանու 12-րդ գլուխ 46-49, որստեղ պարզ գրածա, ով կդատի, մենք ով ենք ոչիշներս, որ կարանք դատանենք, Տերը մեզի պտի քննի, կփրկի, թե կդատապարտի, արդեն Տերը գիտի, բայց ավատում եմ, եթե գրքով քայլես, դատված չես, ամեն։ Եթե քո խշմտանքը որևից է մի բանում քեզ չի տանջում, հաստատ իմացեք, որ դատված չեք, փրկված եք, բայց եթե ձեր խշմտանքը ասում է մեղք ես գործում, գնա ու ազատվի, խշմտանքի ձայնը չես կարա լրացնի, քանի դու հոգով չմեռնես, հա ինքը զանգատալու, ամեն, հենց մեռար, գիշես, բայց այդքան չես տանջի, որդեն մեռեր ես, որտեղ որ օրի ավելի կապականվես, այն նուրբ մեղքերը էլ չես հիշի, ամեն, որ մի ժամանակ մտածում իր մտքով շնանալը մեղքա, հիմա մարմնով էլ կշնանաս, խշմտանքդ կխնձրի, ինչպես Էթանոսին ա խանձված, եւ դու մեղքն ու սրբությունը էլ չես կարա զանազանի, ինչպես Էթանոսը չի զանազանում, եւ դրանից էլ ավելի մեծ պղծության մեջ կհայտնվես, որտեղ հավատքի ընկածին Սատանան ավելի խորն ա մցնում մեղքի տիղմը, որ չի հիշի էլ սրբության ճանապարհները։ Ուշադիր 46-49, դատում Հիսուսի խոսքով, մենք Հիսուսի խոսքով դատերը պտի անենք, Հիսուսի խոսքից դուս ոչ մի դատ երկինքը չի ընդուն, եւ ես իբրև լույս եկա աշխարհ, որպեսզի ամեն ով որ ինձի հավատա խավարի մեջ չմնա, ուրեմն եթե մարդը մեղքի մեջ ա, խավարի մեջ ա, մենք խոսքն ասելով այդ մարդը լուսավորվում ա, եթե մեկը իմ խոսքերս լսե ու չհավատա, ես զանիկա պիտի չդատեմ, եթե Հիսուսը չի դատե ու պոջե, ես ով եմ որ դատեմ, բայց ես կարամ ասեմ, ինչպես Հիսուս Տեր ասում, որ իմ հոր խոսքը զանց եք անում, ձեր պատիժը հորից կստանաք, ամեն։ Եթե մեկը իմ խոսքերս լսե ու չհավատա, ես զանիկա պիտի չդատեմ, քանզի ես չեկա, որպեսի աշխարը դատեմ, հապա որպեսի աշխարը փրկեմ, ան որ զիս կանարգե, ասը խոսքը լսող չպահողը, անարգում ա տիրոջ խոսքը, ան որ զիս կը անարգե, տիրոջն անարգում ա, ու իմ խոսքերը չի ընդունում, ոչ լսում ա, ոչ ընդունում ա, ոչ էլ կատարում ա, կա մեկը, որ զանիկա պիտի դատե, այն խոսքերը, որ ես խոսեցա, ան ձեզի պիտի դատե վերջի օրը, նույնը Պողոսն ասում է, մեկ օր Աստված բոլորից ածուկ գործերը պիտի դատի իմ քարոզած ավետարանի համեմատ, ամեն, վերջ, դադաստանի օրը, բացվելույա, գործերի գիրք, կյանքի գիրք, մեղքերս գործեք, գործերի գրքում ա գրված,
դադվար դժող գնացիր, կյանքի գրքումա լրիվ գրքով ես քայլե, փրկված ես, վերջ։ Եթե ձեզ ասում են մոլորված եք, կոմաղանդավոր եք, ասա որ համարն ենք ծրում, չկա, ուրեմն մենք ամպարտ ենք, Հիսուսիներին ասում մոլորված գիժ ես, դիվահար ես, ով էր ասում, հենց կրոնավորը, վերջ, ինքը գիտի ինքը շեղված ա, եւ այս եկեղեցու քարոզները լուսավորում են շատ մանուկների կույր աչքեր, ասում ա դա մոլորված ա, դրա քարոզները չլսեք, ինչու, որ ձեր կույր աչքերը չբացվի, մենք ցեխ ենք ծեփե դժող ենք տանում, սատկած գառներին դժող քշելը հեշտ ա, կենթանի ձգները ասում ա լողում են պխտոր ջրերին հակառակ, բայց սատկած ջրերը ուր պխտորած ջրերը քշում են, գնում են ընդե ամեն, հիմի նրանց պետք ա ձեզի գրքից կտրեն, օղոտքից կտրեն, խլացնեն և համրացնեն ու կուրացնեն, քշեն դժողք և երկրի վրա իրաց ներից վարձատրվեն, դժողքում էլ ցավերով վարձատրվեն, ամեն, բայց դուք հասարակ հոգիներ եք, ձեր փրկության համար մտածեք, ասում ա դուք քրիստոսի թանկագին այրունով գնվել եք, մարդկանց ստրուկներ մի եղեք, դու եք Սուրբ Հոգու ստրուկը, գրքով քայլեք, խոսեք ու գործեք, խնդրեք տեսիլներով ու հայտություններով ձեր փրկիչը, որ ձեր համար մեռել ա, նա ցույց կտա որնա ճշմարիտ եկեղեցին, որնա հոգիով ու ճշմարտությունով քայլում, քո իմաստությանը մի վստահի, դա դևից ա, հենց սկսեցիր քո իմաստությանը վստահել, Աստծո խոսքը պտի առամարես, ես այսպես եմ ասկնում, խորեմ եսըդ, այ քո չարիքն այդ եսըդ ա, դևի դաշնակիցը, ասա յուրաքանչյուր փրկվող եկեղեցի, որ օր-օրի առաքինության մեջ ա զարգանում, օր-օրի սրբությունը կատարելագործում ա Աստծո ախովը, ինչ ա ասում քարոզիչը ու հովիվը, Աստվածաշունչը այսպես կասի այս հարցի վերաբերյալ, վերջ, թեման փակված ա, ով Աստծուն սիրողա կկանգնի Աստվածաշնչի խոսքի կողքը, ով հորթին սիրողա կգնա հորթապաշտերի կողքը, իսկ Մովսեսը ինչ ասավ, Աստուծո առնելով, ով Աստծուն սիրում ա սուրը վեկալը և հորթապաշտերին մորթի, որ Աստվածանից օրտություն հանգչի ձեր վրա, ամեն, հիշեք Փենեեսի արածը, ոչ մեկին չլսեց, հորը անցավ, Մովսեսին անցավ, տիրոշ նախասն ունենալով սուրը վեկալեց, պոռնիկ և անառակ իշխանին մորթեց, և ասո բարկությունը հեռացավ Իսրայելից Աստծո ժողովուրդ և փառավորվի Տերը, որ ինչ կատարվեցավ, Աստծո զորությունը եկավ, պահապանեց Փենեեսին և նզով կերացավ Իսրայելից և Աստուծո ավիտենական քահանայության ուխտը ստացավ, Աստված տվեց, հիմա ճշմարիտը քարոզողները և Աստծո խոսքի սրով անառակ ու շեղված իշխաններին սպանողները, որոնք ներեր են տիրոջ գառներին դժողք են քշում, տիրոջ կոմից հավիտենական հովվության ու քահանայապետության ուխտ են ստանում, տերն ա տալու, մտուց Մովսեսն էլ տեղյակ չէ, Ահարոնն էլ տեղյակ չէ, ամեն, տերն ա պատրաստում իր հոտի հովիվներին, տերն ա բերում, տերն ա զորությունով ու պարգևներով օշտում, տերն ա օգտագործում իր անունի փառքի համար, փառ տիրոջը, ինչպես Հովանեսին մկրտիչին, ինչպես Հիսուսին, ով ա քեզ օծե, Հիսուսին ով էր օծե, Պողոսին ով էր օծե, տերն ա օծե, որտև տիրոջ օծությունից տեղյակ չեն շատերը, դրա համար տիրոջ զորություններն ու հրաշները հեռու են տիրոջ տաճարներից, Տոտերը փառավորվի, ուրեմն կարդում եմ հիմա հակասական թվացող ոչ թե տիրոջ խոսքին, այսօրվա ներ քարոզիչների, քարոզած քարոզներին, որ իրավունք չունես եղբայր դու դատես, ոչ ոք իրավունք չունի, ցույց տամ հին ուխտի մարգարեներից, Եսայից, Երեմիայից, Հիսուսով, Պողոսով, Պետրոսով, Հովանեսով, որ բոլորը հանդիմանել են ու դատել են, ասել են, եթե չուղղվեք այս խոսքերը ձեզ կդատի վերջին օրը, ամեն, ու այսքանով կավարտենք պաշտամունքը այսօրվա, ուրեմն Եսայի մարգարեություն հին ուխտից գամ մինչև նոր ուխտ, առաջի գլուխ, տեսեք Տերը ինչ ա ասում, առաջի գլուխ երկրորդ խոսքից, լացում ա, համ հանդիմանություն ա, համ ողբ ա, միթե սա դատելու համար ա, սա ողբում հանդիմանում ա, որ արթնա Իսրայելը ու փրկվի, լսեցեք ով երկինք, Եսայի 1-ի 2-ից 6,
Ակաշ դիրով երկիր, որովհետև Եհովան է խոսում։ Ես զավակներ մեծացրի ու բարձրացրեցի, բայց նրանք ապստամբեցին իզ դեմ։ Ես ճանաչում է իր տիրոջը, Էշը իր տիրոջ մսուրը, բայց իմ Իսրայելը չի ճանաչում, իմ ժողովուրդը չի իմանում։ Վայ դատում, ա, վայ մեղավոր ազգին, շեղված իսրայելացիներին, գիրքը թողող ու շեղվող իսրայելի զավակներին, որ այսօրվա աղանդավորներն են։ Վայ իսրայել ազգին, անօրինությունով ծառացած ժողովուրդ, չարագործների սերունդ ապականից զավակներ, թող տվեցին տիրոջը, վերջ։ Մեղքը, սիրողը Աստծուն թողել է, դատված է։ Հիմա մենք ոչ թե դատում ենք, ասում ենք դատապարտյալ քույրս, փախի, օրենքները կատարի, որ փրկվես դատաստանից, ամեն։ Փրկվես դժող գնալուց։ Էսի բարի բան ենք անում, ով չի հանդիմանում, նայա դժողքի քարոզիչը։ Ասում է հայտնի հանդիմանությունը ծածուկ սերի ծաղեկա, նստիրանոր կողքին, որ քո սխալը քեզ կասի ու կլացացնի ամեն, որապ աշխարես։ Ուրեմն ասում է փախեք են քարոզիչներից, որ ձեզ չեն հանդիմանում, փախեք սուտ գովերգանք տվող քարոզիչներից։ Աննարա դու, մինչև Քրիստոս ակտելը սայթակումներ մեղկեր չունենաս, բա ինչի քեզ չեն անդիմանում, որտև նրանք չեն եկե քեզ սրբաստելու մար, նրանք եկել են քեզ հոգեպես պղծեն, սպանեն ու գեհեն տանեն, դրա համար չեն անդիմանում, իսկ Սուրբ Հոգով լեցված քարոզիչը չի կարա չանդիմանի, Սուրբ Հոգին ամենաառաջինը գալիս է մեղտ անդիմանի, ամեն, դե գնացեք կարդացեք։ Սուտ ոգով լսվածը չի անդիմանում, նրան պետք է, նրան չեն վարձադրում հոտը սրբաստելու համար, ները նրան դոլարներն ու ֆինանսները փոխանցումա պղծելու, ապականելու, պորնիկներին շատացնելու, որ Եվրոպայից հոսքերը չդադարեն ֆինանսական, գրված է ինտերնետում էլ գցած, ասում է պորնիկներին պիտի շատացնեն, պորնոկական հագուստները, որ մարդկանց գայթաղղեցնեն, գրգռեն, մեղքը շատացնեն, ինչքան պորնիկները շատանան, այնքան հոսքը շատ է գալիս։ Բայց մեր Տերը մեզ վարձատրում է սրբության համար, ոչ թե գեհենի զավակներ պատրաստելու, վայ ձեզ դպիրներ ու փարիսեցիներ, որ ծովուց համակ եք պտտում, մեկ նորահավատ գտնելու համար, այն էլ ձեզանից կրկնակի անգամ գեհենի որդի եք սարքում։ Մեզի Տերը Աստծո որդիներ, Աստծո սրբուհիներ ու դուստրեր պատրաստելու համար վարձատրելու։ Հովանես ասավ, կուզեմ, որ դուք լման լինեք, որ մենք լման վարձ կունենանք, ամեն։ Աստծո կամքի մեջ լման քայլեք, որ մենք լման վարձ կունենանք։ Չասավ, դու զավակները սպորնկությունների մեջ հարատևեք, որ Եվրոպայից կամ աշխարից մեծ ֆինանսներ ստանանք։ Ինչքան կույր են, եկեղեցիները գրանցել են, փեճատները վերցել են, չեն հասկանում, որ եկեղեցին մենակ գրանցված պիտի լինի երկնքում։ Ես կմնամ մենակ, Հեսուի նման իմ տնով Աստված կպաշտեմ։ Հեսուն ասավ, դու խստապարանոս մարդիկ եք, դուք չեք կարա Եհովային ծառայի, Եհովան Սուրբ Աստված է, բայց չգիտեմ ումը կծառայեք, բայց ես և իմ տունը Եհովային ենք պաշտելու։ Ես կմնամ մենակ, հետ իմ կողակիցն էլ չի գա, բայց փրկությունը աննատական է, ամեն։ Մի գնացեք քանագների և պուպուշ բասկաթորների ետևից, որ փափուկ նստեք ու դժող գնաք, որ սուրբերի ժամանակ բասկաթոր չկար, չէին ապաշխարում, դաշտերում ու բետոնների վրա էին աղոտ կանում, բայց Աստված այսօր մեր խորացից ավելին է տվել, ոչ թե եկեղեցի կացեք հարստության, փափկասունության, փափուկաթորների, լավ ճող ամբիոնների համար, գնացեք հոգևոր սնունդը ստանալու համար, որ հաջորդ սերտողությանը մենք կխոսենք բարի հովի դրվակը, բարի հովի գառը, բարի հովի հետևից ինչի մարայեթում, բասկաթորների կերի համար, կերակուր անոր մեջ կգտնի ու կգնա, ամեն։ Թող տվին տիրոջը, անարգեցին Իսրայելի սուրբին, ետ քաշվեցին, ձերել որտեղին կարելի է զարկել, որ ապստամբություն եք ավելացնում, բոլոր գլուխը հիվանդա, հիվան չեն, սաղ դիվահարուցավագեր, ամբուժելի հիվաններ, աղանդավորները, պիղծ աղորդություն ընդունելով, հին բնությունից չազատագրված ընդունում ու զարկվում են և բոցեղ են սուրից մեռնում են, չեն էլ արցնում, որ դեպքում էր առաքյալը հիվան դիվարին հաղորդություն տալիս, չկա մի համար, չկա քննելու կարողություն, Բերիայի Հելիանեի նման կենթանի չեն, որ գիրկը բացեն, Պողոսի նման օծիալինին քննում, հեսորա քարոզիչները Պողոսներին անցել են իրանց աչքին, այնքան սուրբ են, որ անհնար է մեղսալի քարոստան, բայց Պո Երանի Պողոսներ լինեին,
Ոտքի տածից մինչև գլուխը ոչ տեղ չկա նրանց վրա, հարվածներ, վերքեր, անբուժելի խոցեր, չեն մաքրվում, չեն կապվում, յուղով չեն կակղեցվում։ 15 գամարն ասում է, դուք ձեր ձեռքերը տարածելիս, ես աչքերս ծածկում եմ ձեզանից, երբ դուք շատացնում եք ձեր աղոթքը, զզվում եմ, ձեր ճամփեն ուղեք, գարշելիներ, բայց ոնց ուղեն, եթե դետերը չհանդիմանեն, ամեն։ Հիմա տեսեք, ընդերցեմ Եզիկել 1:9, տեսնենք Եզիկելին ով էր ասում, գնա ասա, ոչ չասեր, Երեմիային ով էր նամայում, ասում ին դատում ես Երեմիա, հեչել թե չեին ասում, ամեն։ Երեմիա առաջինը կարդամ, նոր ասենք Եզիկել, Եսայի 59-ն էլ գրեք, նույն բանն է, այնքան ամառներ կա, որ մինչև իրիկուն քարոզենք չի երիքի, Եսայի 59-ի 1:9 ընթերցեք, ժամանակ ունենամ ես էլ կկարդամ։ Երեմիա տիրոջ խոսքի եղավ ինձ ասելով, 4:8, 1-ի, քեզ որովայնում չստեղծած ես քեզ գիտեի, արգանդից դեռ դուրս չեկած ես քեզ սրբեցի, ես քեզ ազգերին մարգարե եմ դրել, և ես ասեցի, ով տեր Եհովա, ահա ես խոսել չգիտեմ, որովհետև ես մանուկ եմ, հենց մանուկ Սամվելներին ավեստում, որոնք անարատ կաթով են մեծանում, Սամվելն էլ ավու հանդիմանեց հեղիի պոռնկությունները, հեղիի որդիների այլանդակությունները, ով լսեց, լսեին կփրկվեին, չլսեցին ասավ քո տան մեծ զարգացածները մեկ օրվա մեջ կմեռնեն, ատենց էլ լավ, բայց Սամվելի միջոցով Իսրայելը սրբության մեջ աճեց, ամեն։ Մի մտածեք Վարսկանովիվներ, որ դուք ծախվել եք, Սամվելներ չեն լինի, Աստված իր գործի համար հանելույա, որքան էլ փորձեք նրանց խաչել, նորին է հանելու, որտև վերջի օրերն է, և նրանց գլխի մազը գետին չի ընկնի, եթե Տերը նրան չտա։ Ով Տեր Եհովա, ահա ես խոսել չգիտեմ, որովհետև ես մանուկ եմ, Տերն ասաց ինձ, մի ասիր, թե ես մանուկ եմ, այլ ուր քեզ ուղարկեմ, գնա, և ամեն ինչ, որ քեզ պատվիրեմ, խոսիր, մի վախենար նրանց երեսից, որտև ես քեզ հետ եմ, որ քեզ ազատեմ, ասում ա Տեր, ամեն։ Իսկ մնացած գլուխներում ինչ ասում, եթե դու պատվական անես անարգիցը, իմ բերանի պես կդառնաս, նրան կդառնան դեպի քեզ, բայց դու նրան չես դառնա, գնա ու հանդիմանի, ոնց, եթե չհանդիմանա, ոնց կդառնան իրեն, պետք է հանդիմանի ու գրքով ցույց տասա դատելա, թե դատապարտյալներին փրկելա տիրոջ օքիով։ Եզիկել 33:1-9, ընթերցենք տեսնենք ինչ ասում Եզիկելին, նստի լրի, եթե դու սիրում ես ձեն չես անի, խելող խելող մերի դժող գնա, ես ինչ ուսմունք ա, ով էլ որ հլնում ա հանդիմանում են կույրի նման, երբ աչքերդ բասվում ա ճիշտ ես տենում, ինչպես Պողոսի աչքերը հրեության մեջ բասվավ, իսկական քրիստոնյա դարավ Դամասկոսի ճանապարին, ինչ որոսին խաչել դրան, պիտի մեռնի Ատիկա, իրանց առազատ աղբերն էր, իրանց համար կյանք էր դրել աղանդավոր, իրա մտածած աղանդավորներին մաքրելու, ամեն, բայց նրանք աղանդավորներ չէին, տաղանդավոր սուրբեր էին, բայց սուրբերի Տերը Դամասկոսի ճանապարին, երբ մարդասպանին մարգարե դարձրեց առաքյալ, հաջորդ օրերի մեջ իր հարազատ եղբայրները սպանելու որոշում կայացին, որտև նրանց մեջ արտաքինիցա սրբությունը երևում, ներքուստ մարդասպան հրեշի գերի են, անգամ չափսոսացին, որ սա մեր հզոր եղբայրներ, ոնց սպանենք սրան, նրանք գուտ չունեն, նրանց եսի ջրաղացին ջուր չլցրեցիր, նրանց կամքը չկատարեցիր, կմորթենք ես, իսկ իսկական սուրբերը անձով բան չեն անում, ազնում են տիրոջը, ասում են Կարեն շեղվածը մեր եկեղեցուց հոգիներին գողանում, ա ոնց ա գողանում, որ ձեր եկեղեցուց Կարեն չուչելին Աստված զորացրել ա հոգիներ ա տանում, ուրեմն Տերը, Կարենի Տերը ձեր Աստուծո զորավոր, ամեն, բա ինչի պատիժ չի տալու Գեդեոնին, որ եկան պատժելու Բաղի պաշտամունքը քանդելու համար, Գեդեոնի հայրն ասավ, մի րոպե, Բաղի իրավունքները եկել եք դու պաշտպանելու, թող Գեդեոնի դատը Բաղն անի, եթե ինքը կա գոյություն ունի, հիմի ով քույրս ու եղբայրս, եթե Աստված հրամայելա հոտը ցիրուցանա լինում,
Եվ աստված հրամայել է, որ ես Ռեմի վրայի հոտը շինվի, ու բոլոր Սենեքերիմը իր 185,000 զորքով էլ դեմ դուրս գա Եզիկիայի պարիսներին, ցիրուցանա լինելու։ Ստե պատերազմողը տերն ա ու ձեզնից հեռացել, ամեն։ Դրա համար ա տիրոջ, լեցուն նվիրյալ գառները, որոնք գրքով են լեցված, տխրած ու տրտմած հեռանում են ձեր կրոնից, մեռած դժողքի տարող գերեզմանից, ամեն։ Ատե մածողը դժողք ա էթում, փառավորվի տերը, որ անարժանիս փրկեց ու հիմա անարժանիս էլ օգտագործում ա շատերի կույր աչքերը բացելու, ասա Պողոս, քեզ դնում եմ, որ շատերի կույր աչքերը բացես, կերս կրոնից դեպի ճշմարիտ լույսին բերես, ամեն։ Աստո թագավորության մեջ հաստատես, գործնարողը Սուրբ Հոգին ա, կարենչուչելները ոչնչություններ են, ամեն։ Եթե տերը չլնամենք մի գառան կարանք, տիրոջ ճշմարիտ եկեղեցուտ խավարին բերենք, տեղում կզարգվենք, բա ինչի Պողոսը չկարցավ տաներ, տեղում զարգվող, հա՞։ Մատ արդնցեք ու քննեք, իսկ եթե Պողոսներին տերն արամայ է, որ կույր հրյաներին քրիստոնյա դարձնի, ոչ ոք Պողոսին չի կարա սպանի, նորեն հարություն տվես տերը սպանեցին, ամեն։ Արդնացեք ու քննեք, եթե տերը հրամայելա քանդվի այդ եկեղեցին, էլ մեկը չի կարա շինի, եթե տերը չշինի տունը, զուր են չարչարում շինողները։ Իսկ եթե տերն ա քանդում, զուր են չարչարվում պահապանողները, տիրոջից զորավոր մեկը չունենք, ամեն։ Եզիկել 33, ահա տիրոջ խոսքը եղավ ինձ ասելով, 1-ից 9, մարդի որդի, խոսիր Իսրայելի ժողովրդի հետ և ասիր նրանց գնով ու հանդիմանի, նրանց մտածելով դատի, բայց ինչի մար դատում ենք, որ ասենք դատված ես, փրկվի քույրս, ամեն։ Չենք դատում ու դատապարտում։ Եթե երկրի վրա սուր բերեմ և այն երկրի ժողովուրդը մեկ մարդ ընտրել լեցունին, նվիրյալին իր մեջից, և նրան իրենց համար դետ շինե, և դետը տեսնես սուրը գալիս երկրի վրա և փող հնչեցնե և ժողովրդին զգուշացնե, դրա համար ա դետը։ Բայց եթե մեկը փողի ձայնը լսե ու չզգուշանա, սուրը գա և նրան վեր առնե, նրա այրունը ես նրա գլուխը լինի, նա լսել էր դետի ազդարարող, հանդիմանող ձայնը, անգամ ասել դատում ես դու եղբայր, տեղդ նստի, ամեն, ես գիտեմ իմ ճանապարհը ուղիղա, նա լսեց ու չզգուշացավ, նրա այրունը իր վրա լինի, եթե նա զգուշացած լիներ, իր անձը կազատեր։ Բայց եթե դետը տեսնե սուրը գալիս և փողը չնչեցնե, և ժողովուրդին չզգուշացնե, և սուրը գա և նրանցից մի հոգի վեր առնե, նրա նա իր անօրինությունով մեջ կմեռնի, բայց ես նրանց այրումը դետի ձեռից եմ պահանջելու, ամեն։ Ուրեմն պարտավոր ենք հանդիմանելու Սուրբ գրքով շեղվազներին, Սուրբ գրքից շեղվազներին հանդիմանենք, Սուրբ գրքով շտկենք, փրկության բերենք, ամեն։ Եվ դու մարդի որդի, ես քեզ դետ դրի Իսրայելի տան վրա, դու պիտի ինձանից խոսքը լսես և նրանց զգուշացնես իմ կողմանի, ամեն։ Հիմա ես մեղավոր եմ, որ շատ եմ կարդացել հոգուս աչքերը բացվերա, ականջներս լսում ա, աչքերս տենում ա, ուտենում եմ լեն դուրն ես, դժող քեզ էթում, մեղք եմ գործում, ասում եմ քուրս փախի, լայն դուրն ես, նեղ ընտրա, կորուստ ես գնում, գնա դու մի դատի եղբայրներին, դե գնա եղբայրապաշտությամբ և եղբայրամոլությամբ, եղբայրներից հետ էլ դժողքում անցկացրա հավիտենությունը։ Աստված չի ասել նզովյալ լինի իշխանին իմ խոսքի շատ սիրողը, ասում եմ քննի ու ականջ դու լսելու գնա, բաց Սուրբ գիրքը քննի, եղբայրը շեղվել ա գրքից, ուրեմն դու շեղվի իրենից արի դեպի աստվածաշունչը, ես եմ շեղվել գրքից, գնա անոնց հետ, որոնք հոգով ու ճշմարտությունով աստված կպաշտեն, սա պատվեր ու պատվիրան, ամեն։ Եվ ես ամբարիշտին ասելի սով ամբարիշտ, դու անպաճար պիտի մեռնես, և դու եթե չխոսես ամբարիշտին իր ճանապարից զգուշացնելու համար, այն ամբարիշտը կմեռնե իր անօրինության համար, բայց նրա այրունը ես քո ձեռքից կպահանջեմ, դրա համար ես չեմ կարա չհանդիմանեմ ու մտենում եմ, որ նրա այրունը ինձանից չուզի անգամը սպանեմ, պիտի ասեմ, ամեն։ Երեմիա, չլռես, այդ աղանդավորը հանդիպելա, որ հանդիմանես իրեն, կամ կուղղվի, կամ կդատապարտվի, ամեն։
դադաստանի օրը չի ասի մեկ ասող չել է, ինտերնետով ես լսում, հանդիպում ես մարմնավորեն, մարմնով տեստում ու հանդիմանում ենք է հոգիով, որտեից քարոզ ես լսում, տիրոջ հոգինը մարդը չկատ է, եթե քեզ սրբությանը կանչում, ամեն, իսկ որտեղ որ կլինես, որ եկեղեցում, եթե քեզի մեղքի են առաջնորդում, նզովյալ լինի դևի ոգին, ամեն, Հիսուսի անունով նզով է գովիվ կլինի թե քարոզիչ, ասեք պապանձվի Հիսուսի անունով չփորձես արատավորել տիրոջ անարատ խոսքը, ամեն, չի լսում, ուրեմն հեռացի, գնա անոնց հետ, որոնք հոգիով ու ճշմարտությունով Աստված կպաշտեն, ամեն, Տերը այդպիսի երկրպագուներ ա փնտրում, Հովանու 4-րդ գլուխ, բացեք, կարդացեք, անցանք առաջ, բայց դու, եթե հանդիմանես, նա հետ չդառնա, նա իր մեղքի համար կմեռնի, եւ դու ազատած կլինես քո անձը, պարզա, ուրեմն բարի հովիվը չի կարա չհանդիմանի, վերջ, Սուրբ Հոգով լեցունը չի կարա տեսնի անբարո հագուստով քուրերին ու չհանդիմանի, չի կարա տես Սուրբ Հոգին գործի միակարի պատճառով հեռացավ օդից, ամեն, եւ ընթերցեմ Հովանու 2-ի 18-19 անգիր գիտենք, բայց կարդանք, ինչ ասում, մեզանից ելան, բայց մեզ հետ չմնացին, Հովանես առաքյալնա, ներեր էին գեհենի որդիների, առաջնորդներ էին, որը կընթերցեմ Մատթեոս 23 համարից, ամեն, մեզանիցը ավետարանովը սկսեցին, շեղման ավետարանից, հոգիովը սկսին, մարնով վերջացան, Եվանից վեցան, հիմա ով որ մնաց հոգու կողքին անցան գործեց, որ հոգին անոնց ասում է հանդիմանի, որ դժողքի որդիներին գոնե փրկես, եթե չեն գալիս, ուրեմն իրանց ելում դատապարտություն, ով լսում միտքը առնում, հոր մեզ սովրածա, գալիս է ուլնում փրկություն, ամեն, հիմա մեր այդ իրանց կարծած դատելը, էդի բարի բաներ թե չար, դա դատել ու դատապարտել չէր, տիրոջ խոսքով դատապարտյալներին փրկության առաջնորդել էր հանդիմանելով, ամեն, դա հանդիմանությունը, որ արտնանա քնածը, մի հատ ապտակա, որ քնելա, թուրքերը ուզում են սպանեն իրեն, չէ, մի հատ ճլոթի ա տալում բլինդաժից անումը վեր, ասում ա փախի, թուրքերը եկան, ես մարդը որ փախա փրկվավ, հնարավոր ա ապտակ տվողին ֆրա ու ասի ինչու ինչ ճլոթեցիր, թոթողին ինձ սպաներ, ոչ, կփարվի այդ մարդուն, կասա Աստված քե օրտին, որ քե օգտագործեց իմ նման քնածին, վերանեցիր, կյանքս չկործրեցի, ամեն, ուրեմն թո Տերը փառավորվի, ընթերցում եմ Մատթեոս 23-ը, եւ բոլոր առաքյալները հիշեք, ազդարարել են ծաղրողներից, աշխարհի գլխտի կերպարան կակած կես քրիստոնյաներից փախնել եւ հանդիմանելու ասել, ինչի մարենք երանում, որտեւ դուք ճշմարտությունը սուտի հետ փոխեցիք եւ մարդու պաշտամունքի գնացիք ոչ թե Աստծո, ասում է Աստուն փոխեցին մարդոնց կերպարանքի, ամեն, երկրպագություն ու պաշտամունք մատուցանեցին ոչ թե արարիչին, հապա արարված մարդու անասունի եւ մնացած բաների, ամեն, ու քո պաշտամունքի անձնավորությունը պիտի լինի միայն Տեր Հիսուսը, որովհետև նա ա քո մար խաչվե ու հարություն օրե, կուզեմ դուք ես գլուխները կարդաք Մատթեոս 23, ես տեղ եմ կարդում, որ լսեք, Հիսուսը ինձանից խիստ էր հանդիմանում, ներ խոսքից շեղված գեհենի զավակներ պատրաստողներին, ինչ էր ասում Հովանեսը, իժերի ծնումներ, ինչ էր անում ասում Հիսուսը, իժերի զավակներ, սատանայի զավակներ, ով ասավ ձեզի գալիք բարկությունից փախչել, այնպես խիստ էր հանդիմանում, որ տրաքեին իրանց հրեշ բնությունը տեսնեին, ամեն, իրանց դիմակները կրոնավորների շատ խաստ էր, դրա համար սրանց պետք էր խիստ հանդիմանություն, որ հրեշը դուրս կեր պոզավորին տեսնեին, ինչպես մի հովի, որ վատաբանել էր անարժանիս, գնացի այդ հոգիները տեսանդ ու դիմակը ոնց ճղվավ, մի հատ խուժան փողոցայինի նման հարձակվավ վրաներս, ամեն, հասկացաք,
Պապիտի լինի Զաքարիա Մարգարեության մեջ Հիսուսի մասին գրված է. Մի օրվա մեջ երեք հովիվ սպանեցի։ Նա ոչ մի հովիվ չի սպանել, Աստծո խոսքի սրով նրանց սրբության հանդերձները պատրեց ու հրեշին տեսան, ամեն։ Ու շատ գառն էր հրեշ հովիվներից փախան իր եկեղեցիներում հանգրվան գտան, ամեն։ Դե հիմա տեսեք, վայ ձեզ, 23-13-ից եմ կարդում, դու կկարդակ դա մինչև վերջ, վայ ձեզ կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ ծով ու ցամաք կպտտեք, որ երկնքի թագավորությունը մարդոնց առջև կգոցեք, դուք չեք մտնե և մտնողների առաջ էլ դռները փակում եք, քույրը գնում ասում է, այսպես լավ քարոզի չեմ գտե, սուրբ անարատ լրիվ, քույրիկ դա ներա դրանից գործ ունես, մենք չգիտենք, միթե մեր ծերերից մեկը ընդունեց, բացի են նզովյալ մի ամիջ ժողովուրդը, նույնը Հիսուսինին ասում, ամեն, հլը քննի Նիկոդեմիոս, ծերակույտից մեկը ընդունել է, բայց ընդունել էր, համ Նիկոդեմիոս դեր ընդունել, համ Հովսեփ Արիմաթացին, բացի ես մի ամիջ ձկնորս ռամիկ ժողովուրդը, այո, Աստված հետիններին անտրում, աննարգներին ու պիղծերին ու ոչիշներին, որ այդ սուտ սուրբերին խայտառակ անի, ամեն, և այո, կաշարված, փողի փորի փարքի ոգուն ծախված փարիսեցիներից հնարավորա ոչ ոք էլ չգան, բայց միամիտ հոգիները, որոնց համար փրկությունը անատական է, կգան ու հանգրվան կգտնեն, ամեն, տիրոջ սրահների մեջ, նույնը, վայ ձեզի կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ ծով ու ցամաք կպտտիք, մեկ նորահավատ ընելու համար, զանիկա, եթե գտնեք, ձեզանից երկու անգամ կրկնակի գեհենի զավակեք սարքում, ծեփած գերեզման, ինչ ասես ասեց, բայց Հիսուսը սխալ բան չասեց, Հիսուսը ներկայացրեց իրենց վիճակը, որ ծեփած գերեզմանը, ամեն, դրա համար Աստծո ժողովուրդ, արթնցեք, ձեր հովիվներին, ձեր քարոզիչներին քննեք, և ձեր թանկագին գնով գնված փրկությունը մի վաճառեք, ասում է ճշմարտությունը ծախու է կարե, մի ծախեք որևիցե, քարոշչական պաշտոնով, հովական պաշտոնով, փողով, փորով ու փառքով, Քրիստոսին Սատանան տվեց ամեն ինչ, որ քո ապագան ծախեր, խաչի ճանապարից ետ կաղներ, ամեն, իշներ խաչից, բայց նա գնաց, ամեն ինչ տվեց, մինչև ամեն թուքն ու հալածանքը կրեց, քեզ մի շավիղ գծեց, որ անոր շավիղներին հետևենք, ամեն, ան մեղ չգործեց, իր բերանի մեջ վիավորական նենք խոսքեր չգտնվեցավ, այլ փոխարենը կհալածեր, հալացվեր, ու չեր հալացի, կճարչարվեր ու սպառնալիք չեր ընի, հապա ամեն դատն ու դատաստանը հորը կազներ, ձեռքերը խաչվածա, ոտքերը խաչվածա, լեզունել խաչվածա, ամեն, այս անձի տեղը տերը կգործի, տաճարներ կքանդի, երկրաշարժներ կանի, հարված կտա բոլոր ամբարիշներին ու Քրիստոսների գառներին փարախ կբերի, ամեն, ուրեմն թո տերը փառավորվի, հասկացակ չէ, և մեզ լսողներն էլ հավատում են միտ կազմեցին, ոչ իրավունք ունենք դատենք, մեր անձը բարձրացնելով ուրիշին նսեմացնելով, տիրոջն անարգելով, և ոչ էլ իրավունք ունենք լռենք և չհանդիմանենք, ամեն, նրանց այրունը մեզանից ցավզելով, լռել նշանակում է շեփորը չփչել, որ քնած զինվորները չարտնանան ու չփախչեն, և թշնամին կմտնի ու կմորթի դրանց, հնարավոր է շեփոր չփչողը պրզնի դատաստանից, չի լինի, նա ամենադաժան դատաստանն ա կրելու, որ նրա ազդարարող քարոզները կարթնցներ քնածներին, ազգը կփրկվեր, զորքը չեր մեռնի, նրան կվարձատրեր հրամանատարություն, ամեն, այդպես էլ մեր նման սրբություն և անարատ քարոզներ տվողը և ապրողը քարոզիչը քարոզիչ սուրբ պիտի լինի, եթե քարոզիչը քարոզես կյանքը չապրավ, հոգին արցրես խայտառակա լինելու, քարոզիչը ավելի սուրբ պիտի լինի, քան նրա քարոզած քարոզը, ամեն, նրա կյանքը քարոզից մեծ վառ օրինակ ու լույս է գառների համար,
Հովին տանիքը ամենասուրբը պիտի լինի, որ եկեղեցու զույգերը օրինակ վեկալ են իրեն կնոջ և ամուսնական այդ սիրո հարաբերությունից, որ նրա սիրո հեղեղները տարածվի ամբողջ ճրապարակներով մեկ, բոլորը տեսնեն, գան այդ ջրից խմեն ու իրանք էլ ապրեն։ Հովի զավակները պետք է օրինակ լինեն եկեղեցու զավակներին, դուստրերն էլ եկեղեցու դուստրերին, ամեն։ Վերջ, դրա համար ամենասուրբ լեցուն եղբայրը պիտի նշանակվի սարկավակ, ամենալեցուն սարկավակներից լեցվածը պիտի նշանակվի հովիվ, և հովիվներից ամենալեցունը եպիսկոպոս, վերջ, որ մեկը առնի տա մի քանիսին, մի քանիսն էլ հազարներին, ամեն։ Ուրեմն թո տիրոջ անունը փառավորվի, կանգնենք աղոթքի, մի կարճ աղոթքով խնդրենք, որ այս խոսքը գործ դարձնի, և մեր սիրելի քույրերն ու եղբայրները անգամ ծերակույտը լսեն, արթնանան, այդ դիվային ուսմունքներից ազատագրվեն, ասո խոսքը ծուրը չմեկնեն իրենց անձի կորստի համար, ամեն։ Աղոթենք, որ Տերը արթնցնի, ու շատ շատերն են արթնանում, եկեղեցիներ, խմբեր, ընտանիքներ, որոնք ծմագներում տապած գալիս են դեպի լույսին, ընկերակուրին, որ Հովսեփների միջոցով Աստված կուտակելա, պայեստի դռները բացելա, յուրաքանչյուր մարդիկ, ովքեր զգում են իրենց մեռած վիճակը կամ մեռնելու մոտ վիճակը, սա հայտնություն տվես Տերը ինձ, ասավ կբացես ու կկերակրես, և մարդիկ կուտեն ու ինձ կփառավորեն, և իրենց անդերձները շտկելով փրկությունը անատականը կպատրաստվեն հափշտակության, ամեն։ Տերը գալում է արթնանք, ու Տերը գալում է իրա նման սուրբերին տանելու, ամբարո հավատացյալները կմնան երկիր ամբարո սատանայի հետ 7 տարի տարապելու, բայց հնարավոր է մորթվեն, բայց ես մի քիչ կասկածում եմ, որտեղ ասում են առանց վրա կա զորավոր մոլորություն, որ սատության նավատան, ամեն։ Ուրեմն մենք փափագենք հափշտակության, առանց խաղաղության ու սրբության մեկը Տերը չի տեսնի, Երանի սրտով մաքուրներին Վասնզի անոնք պիտի տեսնեն Տերը, ոչ ավելացնեք գրքի վրա, ոչ պակասացնեք, Ասուս ծնվածը մեղ չի գործում, ձեր երդային որպես էլ կատարյալ եղեք, սրանք անփոփոխ հաստատուն խոսքեր են, երկինքն ու երկիրը կանստեն, բայց սրանք չեն աստի, պետք է կատարվեն, ամեն։ Աղոթենք, Փառքեզի սքանչելի հայր, գոհություն պատիվ մեծություն քո սուրբ անունին, շնորհակալ եմ քեզանից, որ անարժանիս միջոցով փոխանցեցիր այս դժվար իմացքետը քո ժողովրդին, որ բաղամիս ու դմարքարեները ծուրն են մեկնել հոտի կորստյան համար, հիմա դու լուսավոր է բոլոր քույրերիս ու եղբայրներիս մտքերը, որ նրանք Աստծո խոսքը ճիշտ հոգով հասկանան, Աստծո խոսքի ոչ մի բառը հակասական չմեկնեն ու դժոխքի ճանապարհը չբռնեն, արթնացրու բոլոր չանդիմանող քարոզիչներին, որոնք չանդիմանելու պատճառով կորելու են, որպես դետեր, որ տեսնում են մարդկանց մեղքը, չեն անդիմանելու փրկելու համար, նրանք էլ են մեռնելու դետերն էլ հետը, բայց այն դետը, որ Աստծուց կառնի, Երեմիայի ու Եզիկելի նման կհանդիմանի, թեկուս օդը չուգղվի, բայց դետը կփրկվի, որովհետև դետը հավատարիմ է մնացել Հայր Աստծուց առած իր պատվերի մեջ, օրհն է, որ բոլոր քարոզիչները արթնանան, սրբության քարոզներ տան, որովհետև առանց խաղաղության ու սրբության մեկը Տերը չի տեսնի, դու ներկա ես Տեր, այցել է բոլոր տարածներին, մեր քույր եղբայրներն են, գերի են ընկել, Իսուս ջան, դարձի բեր նրանց, քույրերի աչքերը բացիր, խավարածներին լույսին կանչիր, թող բոլորը կպչեն սուրբ գրքույից ու ավետարանից, ամենքը իրենց իմաստությանը աղբ համարեն ու ասեն, ամենքը լանսուտ խոսքը մնա ճշմարիտ, խոսքն է, որ մեզ երկին կհասցնի, խոսքն է, որ մեր մեջ եղած Իսուսին կսնի, կմեծացնի, աղոթքով շնչառությունը կնորոգի, չափահաս կդարձնի, ու քո լման հասակը մեզ կպարգևի, փառք հավիտենության հորը, որդու Իսուսի անունովը, ամեն։